Կամբանի մասին ես խոսում, հա, Բեկլոգները առանձնացնում են, հետո դրանց մեջ անում են դասակարգումներ, այսինքն to-do, բաժանում են to-do-ի։ Այսինքն որպես առաջ քայլ ես քեզ ասած հուշող բան դնեմ, visualize workflow։ Նախ որոշում ենք workflow-ն։ Հասկանում են ինչ պետք է անեն, հետո դա խմբավորում են to-do-ի in progress-ի մեջ, to-do-ի մեջ, հետո to-do-ի մեջ priority-ներ դնում են, որը որ առաջնային է։ Բայց պարտադիր չի, կամբանի մեջ այդ priority-ներ դնելը պարտադիր չի to-do-ի մեջ։ Դու to-do-ում լցնում ես այն ինչ որ մտածել է։ Կամբանը մի հատ բան ասեմ, կամբանը ամենաշատ ճկուն բանն է, ամենահեշտն է իրան tailor անելը ռոզա, այսինքն իրան դու շատ ճկուն ես, ոնց որ կուզես priority կդնես, կուզես չես դնի։ Backlog-ը պարտադիր չի, կամբանի մեջ երեխեք backlog-ը պարտադիր չի։ Մեր մոտ ես եմ տենց սարքել, որ իմ մոտ կա համ backlog, սովորաբար կարող է գնաք միտեղ, որ տեսնեք պրոստը to-do-ով է սկսվում։ Այդ դեպքում սա to-do-ներն ես այդտեղ լես։ Backlog-ը իմ համար հարմար է, որ ոնց որ սևագիր, սա requirement-ները լցնում եմ, հետո այդտեղից տեսակավորում եմ, որ այս պահին priority ունի, գցում եմ to-do-ի մեջ, որ իրանք տանեն։ Իսկ բանի մեջ որ կար Scrum-ի մեջ ոնց որ մի հատ product backlog կար։ Մի հատ է sprint backlog։ Ուզում եմ հասկանալ իրենց տարբերությունները ինչու՞ն է։ Ով կասի ինչու՞մ է։ Ասա հաս։ Ես պատկերացնում եմ, որ product backlog-ը արդեն ոչ թե product owner-ն արեցնում, ոչ թե Scrum Master-ն արեցնում, այլ product owner-ը հակառակը։ Sprint backlog-ի IP-ներն որոշում է Scrum Master-ը։ Չէ, նայ։ Product-ի մասով է, Չէ, երկուսն էլ product-ի մասով են։ Sprint-ն էլ բան։ Ժամանակ ուղղակի բաժանած է, ամեն ինչ հատը։ Նույն backlog-ն է, նայ, այդ feature list անունը ինչ ուզում եք դրեք։ Տարբեր framework-երի մեջ տարբեր է կոչվում, միտեղ backlog-ա կոչվում, միտեղ feature list։ Դա քո հիմնական list-ն է, որտեղ լցնում ես requirement-ները։ Այն ինչ որ prioritize ես անում ու բարձրացնում ես վերև, դա նշանակում է, որ մոտակա ժամանակահատվածում դու այդ վերևից ես չես սկսելու։ Այսինքն բացի priority տալը, մեկ էլ ինչ է անում Pion ordering-ն է ճիշտ։ Հիշում եք, այն անգամ ես նկարեցի, որ նույն priority ունեցող 5 հատ կարանք task ունենանք կամ user story, բայց այդ 5 հատից որը անենք առաջինը։ Այ Pion ինքը պետք է դասավորի վերևից ներքև, ամենակարևորները վերևը դասավորելու։ Հիմա երբ որ հավաքվում են, անում են sprint planning, որոշում են sprint-ի մեջ ինչ են անելու, ինչ են develop անելու, ըստ Pion դնում է goal-ը։ Ասում եմ, ժողովուրդ, այս կուր շաբաթից այսինչ բանը ուզում ենք լինի, էսը։ Հա, Pion ամենակարևոր մարդն է այդ պլանինգ ժամանակ, դե Pion նախապես բնականաբար stakeholder-ների հետ խոսացել է, գիտի իրանց համար ինչն է կարևոր, ինքը գոլը դնում է։ Ըստ այդ գոլի լցնում է user story-ները sprint-ի մեջ։ Այդ որ ասում ենք sprint backlog, ինքը ոնց որ այդ նույն backlog-ն է, պրոստը իր ենթա backlog-ը Jira-ում պրոստը ինքը առանձին է ցույց տալի, որ ուղղակի դու հիմա ասես երկու շաբաթվա մեջ այսքան բան ունեմ ես անելու, դա կոչվում է sprint backlog, բայց ինքը նույն backlog-ի մի մասա կազմում, ինքը դա առանձին բան չի, էլի, առանձին այդպես backlog չի, ուղղակի Jira-ն առանձնացնում է, որ դեր համար հեշտ լինի։ Հիմա Jira-ում կարող այդ ռեզուլտատը իրանք վերջում են, չէ՞, ստանում։ Որ ռեզուլտատը։ Այդ արդյունքը էլի, որը Այդ անում են, ասենք երկու շաբաթը վերջացավ, այն ինչ նախատեսել են, եթե դրանք արել են։ բանի ժամանակ, Scrum-ի ժամանակ։ Հա։ Իսկ Jira-ի ժամանակ Կամբանի։ Հա, կամբանի Այսօր ասում եմ, չես։ բան չի, բաժանած չի Այո։ Ամենամեծ feature-ը կամբանի է նա, որ ինքը flow based է, то есть ինքը ոնց որ conveyor-ը նման flow է, միտեղից մտնում է, միտեղից դուրս է գալիս, то есть ժամանակային տենց կտրվածքներ չկա։ Հեսա մենք այսօր նաև նայել ենք Scrum բանը, այդ երկուսի ոնց որ merge, որ կարելի է merge անել։ Օրինակ մեր իմ մոտ էլի մի քիչ merge արած վիճակ, որտեղ համ backlog ունեմ, համ էլի մեր to-do-ն որ լցնում եմ, ոչ թե տենց ինքը անսահման տենց flow է գնում, ես ասում եմ լավ, ես to-do-ն այնքան լցնեմ, ես իմ գլխում մոտավոր ասում եմ լավ երկու շաբաթվա լցնեմ, էլի, որ երեխեքն տենց շատ չվախենան, այսքան բան կա անելու։ Կանեն կմաքրվի նորից կգցեմ։ Այդ տենց ես անում, ոնց որ ինչ-որ մրջեմ արել էլի Scrum-ի։ Իսկ ուրիշ ինչ կարևոր բան կար։ Հիմա այս տեսակ ասում է։ Ինքը բանից կներես Scrum-ի ժամանակ ինքը չի կարա չարած աշխատանքը, որը կիսա տա, նորից հետ մղի ու նորից ա։ Իսկ այստեղ կարա օրինակ տեստինգ անող, եթե հայտնաբերում է, մի հատ հասկանում է, եթե կարա in progress ուղարկի անում է, եթե չի կարա, ուրեմն ինչ որ ձևով փորձում են իրար օգնելով այդ հարցը լուծել, որպեսզի ինքը գնա
I think ինքը կարա հետ գնա, նորից գա առաջ։ Մի հատ կարևոր բան էլ ստեղծես ասեմ։ Եթե հիմա պատկերացրեք QA-ը production-ում տեսել է bug, սխալ է տեսել։ Հիմա ինչ է կարծում, ինքը լավա հետ գցի staging, development, թե вообще հետ գցի to do։ Որ բանում է տեսել։ Production-ում են իրական environment-ում bug-ը։ Հա, դե բայց միտեղ գցի որ սկսեն։ Չէ, նորից գցում ենք to do։ Հիմա այստեղ նրբություն կա, այն առումով, որ ինքը որ օրինակ մարդկա ասում է Միքայել հետ գցեմ։ Միքայել հետը ասեմ թե staging գցեմ, բայց եթե staging-ում կոդ փոխեն, ինչ որ մի բան փոխեն, բացի ինչ ասում, իր source-ը development-ում չի փոխվում։ Ու դու ստե փոխեցիր, մենք հիշում եք այն սենյակի պատմությունը, որ պատմում էի, ասում էի, ամեն անգամ այդ նույն սենյակներում նույն environment-ը պիտի լինի, նույն կոդերը պիտի լինի։ Դու չպիտի գնաս այդ staging-ի կոդերը փոխես, and development environment-ի կոդերը նույնը մնա։ Միշտ դրա համար source-ն են փոխում, ու էլի հերթով տանում են, որ միշտ նույն կոդերը լինի այդ երկու environment-ներում, էլի։ Այդ շատ կարևոր, որովհետև հետո դու ստե փոփոխություն կանես, այնտեղ արած չի լինի, հետո կարող այնտեղ մի հատ ուրիշ բան անես, սրա հետ չխոսա գմփա։ Բայց դու ոչ թե development չհասկացա։ Քալ նկատի ունեմ այնտեղ գցի, որտեղ որ development չի հետ գցելու։ Դե նայ, հիմա բացատրեմ, նայ։ Ինձ էլ են այդ հարցը տալիս են, քննարկել ենք այդ հարցը, որտեղ նայ, հիմա ես ասում եմ, ես գցեմ in progress, developer-ը այդ ժամանակ ահա ուրիշ բան է անում։ Ես չեմ ուզում իրան կոպ։ Նու եթե տենց ինչ որ show stopper չի, ես գցում եմ to do, ինքը արդեն հասկանում է իր priority-ը, այս պայնը գործ ունի անելու, անի վերջացնի, նոր այդ bug-ին անդրադառնա, որ ինքը իր to do-ում միշտ տեսնի ինքը ինչ ունի անելու։ Ուղղակի զուտ ես սիրում եմ, որ in progress-ը մաքուր պահեմ, դուք եթե ինքը հիմա անում է այս X աշխատանքը, թող մենակ այդ X task-ը լինի in progress-ում։ Դու ես գցեմ to do, թող ինքը որոշի։ Իհարկե կարա լինի մի հատ նենց bug, որ ասես այդ արածը ինչ անում ես, stop ես անում, հիմա չես անում, այս bug-ն ենք ֆիքսում։ Ինչ որ showstopper bug լինի ու bug-երի տեսակներ կան։ Շատ քրիտիկական bug-եր կան, որ օրինակ համարվում է, որ չգիտեմ, օրինակ 3 ժամվա մեջ այդ թիմը ինքը իր մեջ կանոններ է սահմանում կամ կամպանիան ասում է, եթե showstopper bug-ը պարտավորեք, ինձ չի հետաքրքրում շաբաթ, կիրակի, գիշեր է, պետքա ֆիքսեք այդ bug-ը։ Ու հիմնականում այդ sense bug-երը մեր team leader-ն են բանանում, օրինակ լինում է ասենք հենց շաբաթ նույն էդիկը, նույն նարեկը, կարող ասենք շաբաթ, կիրակի կամ գիշերը, իրանք լապթոփերը իրանք մոտ է լինում։ Եթե խնդրեմ եղավ, իրանք պետք է ֆիքսեն։ Եթե ինքը կարա իր աշխատողին այնց մոտիվացնի, որ ես քեզ գիշերվա երբ զանգեմ, մի հատ կվեր կանաս այս բագը կֆիքսես, օքեյ, դա չէ բոնուսներ երևի շաբաթ, ամսվա վերջ։ Ասենք հա էլի տենց լինում է, որ տենց շտապ չբանա լինում, channel-ով Slack-ով գրում են, իրանք արագ ֆիքսում են, բայց տենց ժամանակ ես միշտ ասում եմ կապ չունի, հետո գոնե դուք բագը բացեք, որովհետև մեզ պետքա track անել, որ օրինակ չգիտեմ, մի ամսվա մեջ քանի բագ ա եղել։ Հետո օրինակ ես հիմա նախատեսել եմ բագերը տեսակավոր եմ, այսինքն ինչ տեսակի, ամեն տեսակի համար ես դնում եմ լիմիտներ։ Ոչ, օրինակ ես բագ ունեմ, որ backlog-ում գցած է, ոչ էլ անդրադառնում ենք ու կարող այս մի տարվա մեջ ես չանդրադառնամ էլ եկող տարվա մեջ, որովհետև այդ կտորը այդքան մեծ priority չունի բանի, օրինակ wallet-ով որ առնեն stream-ը, հələ որ wallet-ով ոչ մեկ չի առնում, բայց այդ կտորի մեջ բագեր կա, գցել եմ backlog, ասենք շատ ժամանակ մի քիչ բան է, էլի, օրինակ տեխնիկական background ունեցող մարդը, հենց team lead օրինակ էդիկը, միշտ իմ հետ կռվում ասում է, դուք նոր ֆիչերներ եք անում, նայեք, տեխնիկական մարդիկ слишком տեխնիկական են, իրանք բիզնեսի մտածելակերպ չունեն, այսինքն իրանք գնում են պերֆեկցիոնիստ են, իրանք ասում են, հա, ասենց համ, այդ լուրջ չի, բանը backlog-ում bug ունեք, բայց գնացել եք նոր feature եք սարքում։ Ասում եմ, հա, ես կարծում եմ, որ սա մեծ priority ունի, մենք այս feature-ը պետք է սարքենք։ Իսկ այդ bug-ը կարա սպասի։ Իրանք չեն սիրում, իրենք ուզում են, որ bug չլինի, այսինքն bug free լինի։ Իսկ միշտ իմացեք, տենց product չկա, որ bug չունենա, էլի, դաժե ասենք Google-ը, որ Google-ական բանը, դաժե կարծում թե գումար է տալի, ասում է, ով որ bug գտնի, ձեզ բան։ Դրա վրա նորպես 1000 տարի 1000 ժամ, այնա այդ ընթացքում մի հատ 1000 feature բանկանես, այդ իրականացնես։ Հա, բայց այդտեղ PO-ի դեր այնքանով է կարևոր, PO-ն պիտի որոշի, ինչ priority ունեցող bug-ա։ Եթե դա bug-ա, որ անմիջապես առնչվում է կլիենտի հետ, ուրեմն արագ դի ֆիքսենք։ Մենք ունենք bug-եր, որ ասենք ներքին աշխատողների ինչ որ tool-ա, tool-ի մեջ է այդ bug-ը,
Դե հիմա ոչինչ, Միքայելը լավ էլ թողանի, ներքին մեր աշխատողն է admin, ոչինչ, հիմա ոչ եւ քիչ ազատ կլինենք այդ բագը կֆիքսեմ, բայց բագեր կա, որ պրոստը բերում ես priority test տալի իրան։ Այսինքն հիմա տեստինգի ժամանակ QA ինչ որ բագ է հայտնաբերում։ Այս դեպքում ինքը համյաց task-ն է այդ քցում to do, համել մի հատ բագ է բացում։ Նա այստեղ սենց ենք պայմանավորվել, մենք նայ, լինում է, որ այդ ամբողջ feature-ի մեջ մի հատ փուճուր, օրինակ չգիտեմ, այդ ամբողջ page-ը սարքել են, այդ page-ի մեջ մի հատ ֆիլտր կա, մի 5-հատիկ ֆիլտր կա, այդ 5-հատի մեջ մի հատ ֆիլտրը չի աշխատել կամ չգիտեմ, search-ը լավ չի աշխատում։ Search-ը ասել եմ, համ mail-ով պետք է search տաս, համ էլ այդ մարդու անունով search-ա տալի։ Լինում է, mail-ով անումը չի աշխատում, bug է, որտեվ ես requirement-ի մեջ ասել եմ երկուսն էլ ուզում եմ։ Հիմա մեկը տեսնում եմ, մեկը չկա։ Ես իմ երեխեքին ասում եմ, որ ամբողջ task-ը սխալ է user story-ին, սխալ է վերցնել, դան չտալ, բերել, գցել նորից հետ։ Բայց ընդ մեծ մասն արած եմ, այդ փուճուր բագ է, sense դեպքում մենք ինչ ենք անում, ես բագ եմ բացում ու ջիրան ունի տենց բան, որ related բան մի վարքյան, հեսա ցույց տամ։ Առանձին բագ եմ բացում ու բագը կապում եմ այդ բանին, այդ user story-ին։ Linked issue, ուզում եմ ցույց տամ linked issue-ից բացի, այնտեղ ուրիշ բաներ կա, ուզում եմ ձեզ ցույց տամ մի հատ։ Օրինակ ցանկացած մի հատ ticket բացեմ։ Այստեղ տեսեք, այստեղ կա link issue, տեսնում եք link issue, դու ստեղ կարաս link անես web page ու դաժե ստեղ կարաս link անես wiki-ին հիշում եք, wiki-ին ինչ էր wiki կամ Confluence, կա կամպանիա գնա կանոն link Confluence, մեր wiki Confluence-ը։ Ծրագիրը որ ինչի համար է, դոկումենտացիան պահելու համար է, ու այնտեղ ամեն թիմ իր page-ը ունի, իր ասախ դոկումենտացիաները ունի, ոնց որ page-եր է տենց։ Հիմա այստեղ դաժե կարաս ասենք, ենթադրենք մի հատ դոկումենտացիա է սարքել, որտեղ հետո գալիս է ջրը, ինչ մի հատ task ես բացում, որտեղ այդ task-ի հետ կապված մանրամասները այն դոկումենտի մեջ է wiki։ Ստեղից դու կարաս link անես։ Այսինքն link կարանք անենք եւ web page եւ Jira-ի մի հատ ուրիշ task եւ մեկ էլ wiki document կարանք։ Հիմա այս դեպքում եթե ես տեստեղ link Confluence page կարամ link անեմ։ Link issue եմ անում։ Բայց որ link issue եմ անում, ասում եմ ինչ տեսա, ինչ ձև ես ուզում այդ երկու task-երին իրար կապես։ Տես կա is blocked by։ Այսինքն նշանակում է ես այստեղ կգրեմ մի հատ front moderator user management օրինակ նշեմ, սա նշանակում է, որ այս վերևի իր parent my task-ը blocked by, այս սրանով բլոկ եղա ու link եմ անում, այս հանդեղ կասեն այս ինչ է կատարվում։ Blocked by, բայց вообще մեր task-երից է, ուրիշի board-ի վրա դրեցի։ Հիմա նայ, blocked by, մեկը բացում է, այս վերևի task կարդում է, դու տեսնում ես, որ դա արված չի, իջացնում ենք ներքև, տեսնում ենք is blocked by, դա նշանակում է, որ միջև այս task-ը չարվի, այս task-ը նրան բլոկ է անում։ Դու այս ձևով լոգիկայով կապում ես։ Հիմա օրինակ remove։ Հիմա բացի դրանից կան շատ ավելի ուրիշ հետաքրքիր բաներ էլ։ Տեսեք, is blocked by-ից բացի կա blocks, որ ինքն է բլոկ անում ուրիշների, is cloned, լինում է մի task-ի վրայից դու որպեսզի նորից այդ task-ը չսարքես, մի անգամից կլոնավորում ես այդ task-ը, իր ամեն ինչով, attachment-ով, ամեն ինչով, comment-ներով կլոն մի հատ task-ա բացվում։ Ուստի իր տակը գրում է թե դա այդ task-ը ումից է կլոն եղել։ Այդ cloned created by, օրինակ duplicated կարելի, օրինակ կարող է երկու մարդ իրանց անկախ բացած լինեն ինչ-որ task-եր ու դու իմաստային կարդում ես, դրանք նույն task-երն են, դու իրանց պրոստը duplicated-ով կպցրու իրար, link արա։ Has to be done after, has to be done before։ Բայց ամենաշատը որ օգտագործում, տեսեք split from, լինում է մի հատ մեծ task է լինում, ջարդում ես մի քանի task-երի, այդ էլ կապում ես իրար, ոչ թե related, այլ split for։ Ու ավելի շատ այս ենք բանանում, relates to։ Is caused by-ն է կանում, հա։ Sense, ուզում ասեմ, այս դեպքում, հա, տակից որ բագ ենք բացում, բագը կպցնում ենք այդ user story-ին, որ հասկանանք, որ դրանից է դուրս եկած, էլի, ու կոնկրետ իր այդ user story-ին, եթե մնացած բաները արդեն օքեյ է, մեծ բան չկա, ես դան եմ տալի, բայց եթե ես տեսնում եմ այդ իմ AC-ին, ասենք 10 հատ AC-ի գրել, տեսակ, acceptance գրել, եթե 10 հատից, ասենք 5-ից ավելը
չեմ ընդունում, էքսեպտ չեմ անում, չեմ փակում, հետ եմ տանում, արել եմ տենց մի երկու անգամ, պարզվեց նորմալ չեն կարդացել AC-ները, ասես դե ուրեմն կկարդակ, հետ եմ տանում, հետ տարա ըստ AC-ների։ Իմ բանավոր պատմածով էին ծրագրավորել կոդը գրել, ալարել են կարդան։ Հետո որ ոնց դնես դրվածքը, տենց գնում ա, որ ասում եմ, չէ, ես հետ եմ տանում, նորից AC-ներով հատ անելով կգնաք։ AC-ների դեմն չեքլիստ էի սարքել, չեքլիստով հերթով, որը արածա պծիչկա չէ, ասես գիծա քաշում էլի, smart checklist-ա կոչվում, դա լավ վճարով 10 հատից ենքում չթողում։ Տենց ջնջելով գնում ենք, որը արած չի, նորից իրանք պետքա բան անեն, որպեսզի ես նորից իրանք տանեմ դան այդ հասկերը։ Քանի հատ Այդն է, տենց եթե պուճուր-մուճուր ինչ-որ բան ա լինում, կաղա տենց հենց փոքր բագ բացեմ իրան ու ընդհանուր user store-ին դան տամ։ Միշտ լինում ա, գիտեք, հնարավոր չի, էլի ոնց որ մանավանդ sense այս կոնկրետ իմ ցույց տվածը բավականին մեծոտ բան է, հիմա օրինակ այն ինչ որ ես նոր գրել էի, մինչև նոր տարի deadline եմ դրել, մինչև դեկտեմբերի վերջի շաբաթը տվել եմ տեստինգի համար, մինչև այդ պետք է ավարտած լինենք։ Հիմա այսօր խոսում են լիքը ռիսկեր կա դրա մեջ, էլի բան գցեցին, բռնեցին, որոշեցին, որ ըստ էության իրանք նոր տարի չեն անի, որտեվ եթե դա ռիլիզ տան, ինքը ռիսկային բաներ ունի իր մեջ։ Կա ինչ-որ բաներ գմփա այդ խեղճ երեխեքի 3 օրով արձակուրդի ունենան, դիգան գործանեն։ Այսինքն դու մեկա դու որպես project manager դու քո ոնց որ զապասը դու իրանք ասում են դե չէ հա դե մինչև նոր տարվա այդ 30 բան կանենք ասում չէ 10 շուտ դիվերջացնենք որ հələ մինչև մի տեստինգ կանենք ահագին էլի բագերը հաստատ կլինի բան մինչև որ նորմալ ռիլիզ կտանք էլի так всё Okay, մի քանի բաներ ուզում եմ մետրիկաների մասին մի հատ խոսենք Kanban-ի ու կգնանք առաջ։ Ինչ մետրիկաներ ունի Kanban-ը, որի միջոցով մենք հասկանում ենք project-ի health-ը, performance-ը թիմի։ Aging-ը կարա լինի ուրիշ velocity կա Kanban-ում։ Հա, Kanban-ի մետրիկաների մասին եմ խոսում։ Բա ուրիշ, եթե velocity չկա, չգիտենք թե մի արագություն, բա ոնց հասկանանք, արդյունավետ են աշխատում, թե չէ։ Հասկանում է, սրա մոտավորապես որոշում է, ինչքան կլինի արագությունը։ Քիչ velocity-ն բանն է ասում։ Velocity-ն որ ասում է չգիտենք velocity, մի քանի մի երկու սպրինտ անում ենք, հասկանանք իրանց արագությունը, էդի երբ որ իտերացիաներով ենք գնում։ Հիշում ես որ ասում է, բալա, բա եթե չգիտենք velocity-ն, ինչ ենք անում։ Դա work in progress-ում որ task չլինի, то есть Kanban-ի հիմնական նպատակն է, որ work in progress, ոչ թե ինչ to start, bound to finish։ Շեշտերից մեկա ֆիքսված ժամկետ ինքը ունի ավարտի։ Kanban-ի մեջ ոնց ենք ֆիքսված ժամկետ դնում։ Due date ենք դնում։ Չէ, ու կանանք track անենք աշխատողների աշխատանքը, բայց դա velocity չի, ոնց որ point-ներով չի, էլի point-ներով ավելի շատ աշխատում ենք Scrum-ի ժամանակ, այդ planning-ի ժամանակ կանցնենք այն մեր planning-ի domain-ի մեջ։ Բայց մի քան կարևոր մետրիկա կար։ Հա, բանը Scrum-ի Չէ, Kanban-ի մասին եմ։ Kanban-ի Գիծը տարբերություններ թե չէ։ Այդ work in progress limit-ն է, այդ որ limit ենք դնում։ Այդ հասկանացանք, բայց ինքը այդքան էլ մետրիկա չէ, դա պրոստը տենց practice-ա, որ պետքա դնես work in progress, որ ոնց որ գոտիները ձգած պահես, էլի։ Ուրեմն բանը պետքա դասկաներից մեկը պետքա ազատ լիներ, թե չէ։ Չէ։ Նայեք, նախ Չէ, definition of work բանը, workflow-ն էտն է, որ նոր խոսացինք։ Workflow-ն հստակ թիմա հավաքվել, define ենք անում, մենք եղեք համաձայն եք, չգիտեմ, այս տեստինգից հետո գնաց testing, սրանից հետո գնա եսիմի։ Դա չանկա իր live during-ը, էլի որ նայում այդ ինչքան է տևել։ Այդ throughput-ն է։ Throughput, արտադրողականությունն, այսինքն մի հատ գնամ sense հա միջև դրան հասցնել մի հատ ինձ ասեք work in progress-ը ինչի է վատ, հետ գնամ որ չկարդակ։ Որովհետև ինչքան work in progress-ի մեջ task-երը շատ են, այնքան այդ նշանակում է առաջընթաց չկա, то есть Լավ, այսինքն համար մեկ պատճառը այն է, որ
Նախ ավելի շատ սխալներ կան ինչի համար, որովհետև ամեն անգամ միջև դու 5 task կա վրեդ բացված ու բոլորը in progress-ա, միջև մեկը կարդում ես, մտնում ես մեջը, այդ անում ես, հետո կիսա թողում ես, գնաս ուրիշ ես անում, հետո նորից հետ ես գալի, համ շատ ժամանակ ես ծախսում նորից այդ task-ի մեջ մտնելու համար։ Ու ընդհանրապես ինքը կամպանիայի համար համարվում է ծախս։ Ինքը ասում է այդ այն ծախսն է, որ ես ներդրել եմ ու դեռ return-ը չեմ ստացել, այսինքն այդ հենց ROI-ի return on investment-ը կրճատում է, ասում է դու ինչ կիսատ թողել, արա վերջացրու, դա մի րոպե էլ շուտ մտնի շուկա, ես այդ feature-ով փող եմ աշխատելու, այսպես ասած։ Դրա համար work in progress-ը լավ չի կամպանիայի համար, ինքը բան է, return, մյուսը bottleneck-ն է, երբ որ իրանք տենց շատ task-եր է հավաքված միտեղ, իր հաջորդ column-ում այդ գործանողը ինչ է գործ չի ունենա անելու։ Հիշում եք, որ մի column-ում stack եղած է, այն հաջորդը, չէ՞, հասնայ, հաջորդը անդադ սպասում է, որ նախորդը իրան տա, չէ՞, task-ը։ Բայց այստեղ խնդրեմ կա, կուտակվել է, ինքը չի տալի, խնդրեմ ունենք, այդ bottleneck-ա կոչվում ու ինքը լավ ցույց է տալի, ես հեսա ձեզ մյուս slide-ով ցույց կտամ գրաֆիկով։ Այս այդ բանն է, հենց կակրած work in progress-ը, որ ինչքան տրաֆիկում քիչ մեքենա լինի, այնքան իրանք ավելի արագ կգնան։ Այ Kanban system health մետրիկաները, այս մետրիկաները, work in progress-ը դե ասեցիք, այս throughput-ը։ Արդեն ինչքան item կա, բանի մեջ կուտակված, ասեն column-ների մեջ կուտակված, դրանից էլ կարա։ Չէ, throughput-ը թողունակությունն է, այսինքն արտադրողականությունն է։ Բայց դեպքում այդ unit time-ը երբ է որոշվում, ով է որոշում, էլի։ Նայ, unit time-ը ես որպես project manager բացում ասում եմ, ինձ հետաքրքիր է ձեր շաբաթական throughput-ը։ Համ շաբաթական քանի հատ item են իրանք արել։ Կամ օրինակ ինձ հետաքրքիր է ձեր ամսական։ Հեսա տարին բրծա մի հատ կարող ուզենամ տարեկանը նայեմ։ Այս կալարիում կա փոքր item կա մեծ թե։ Դե հենց դա ինքը տենց որպես բան, դրա համար մի հատ ոնց որ cycle time, միջին cycle time-ն էլ է նայում, էլի, հեսա կասեմ cycle time-ը ինչա, բայց throughput-ը ինքը կոնկրետ արտադրողականությունն է, ու հիշում եք որ այս առանձին ձեզ ցույց տվեցի, ես չեմ հիշում հասանք ստեղ թե չէ, throughput-ի ու productivity-ի տարբերությունը։ Throughput-ը այդ ինքը թիմային է, չէ, հիշում եք, չէ, մենք ջալու միշտ ասում ենք թիմի performance-ն ենք չափում։ Իսկ productivity-ն օրինակ բանկային աշխատողների համար անհատական productivity-ն կարան հաշվեն, ու հաշվում են անհատական KPI-ներն էլ, չէ, դրա հիման վրա թիմով չեն կանում։ Իսկ բանը throughput-ը հենց Kanban-ի, ինքը հենց թիմի, ամբողջ թիմի արտադրողականությունն է, այսինքն ինքը ինչ է, output-ի հարաբերությունն է duration-ին, այսինքն բանից board-ից քանի հատ item դուրս եկավ, դա output-ն է։ Duration-ն էլ ասում է մի ամսով, մի շաբաթով, այսինքն ես եթե throughput եմ ասում, ես պետք է ինչ-որ duration նշեմ, որովհետև throughput, հա ինչ, ասեմ չգիտեմ, 20 հատ item, հա ինչ, դե ասեմ 20 հատ item մի շաբաթում, մի ամսում, դրա համար բաժանած duration-ը, իսկ productivity-ն output բաժանած input-ը, այսինքն կոնկրետ մարդու համար այսքան ժամ ծախսեցի, այսքան գործ արեցի, այդ մարդու productivity-ն է։ Ասենք որ սրանից հետո սրա միջոցով մենք կարանք նաև ստատիստիկա ցույց տանք throughput-ի, հա բա ոնց, բայց ջրայի այդ բաներն էլ կա, այնտեղ դաշբորդով էլ որ մտնես նայես, դու կարողանում ես նայես շաբաթվա կտրվածքով, տարվա կտրվածքով, վերջի 5 տարվա կտրվածքով, այս բորդից քանի հատ բան է, item-ը դուրս եկել դան եղել, այսպես ասած։ Դաշբորդով նայես կտեսնես, այդ մեկ work item age-ն է, որ ասում էի նոր aging-ը, այսինքն միջինում ցույց է տալի ամեն բանի task-ի վրա ինչքան ժամանակ ենք ծախսել։ Օրինակ, չգիտեմ, միջինում in progress-ում task-երը ինչքան են մնում։ Օրինակ, եթե միջինում in progress, այ դրա համար ես չեմ սիրում in progress-ում թողել երկար, որովհետև in progress-ում ինքը արդեն sense իր aging-ը մեծանում է։ Իսկ to-do-ում եթե պատկերացրեք այդ task-ը նստած սպասում է թե իրան կտանեն, չէ՞, դա էլ կոչվում է response time։ Այսինքն թե ինչքան այդ task-ը կսպասի, որ իրան փուլ անեն տանեն, այդ response time-ն է։ Շատ սպասելն էլ լավ չի, այսինքն նշանակում է թիմը դանդաղ է աշխատում ու շատ անում այդ task-ը, էլի։ Բայց այս work item age-ը ցանկացած կոնկրետ պահի տարբեր կլինի, չէ՞։ Work item age-ը հիմնականում բանը միջինով են տալի։ Ջրան միջինով է տալի,
Անցած անգամ ձեզ ցույց տվեցի, հիշում եք, չէ՞, այդ գրաֆերով։ Գրաֆով նայում ես, օրինակ մի ամսվա կտրվածքով task-երն է նայում ու ինքը խմբավորված քեզ ցույց է տալի։ Ասենք թե ասում է, այսքան տոկոսի age-ը եղել է, չգիտեմ, 4 օր, այսքան 80% task-երի age-ը եղել է մի շաբաթ, օրինակ այդ լավ է թե վատ է հազ։ Վատ է, որովհետև պատկերացրու քո task-երի 80%-ը age-ը, այսպես ասած, age-ը ինչ նշանակում է, task-ի տարիքը բացվել է ու ինքը բորդի վրա ինչքան ժամանակ է մնացել։ Մի շաբաթ մնացել է։ Դե նայած կամպանիա, նայած թիմ, նայած բան, օրինակ մենք ունենք task-եր մի տարեկան են, որը ասենք backlog-ում մնացած է, ինքը real blocker ունի կամ այս պահին այն ժամանակ բացել են պետք է եղել, հետո որոշել են պետք չի, այդպես մնացել է։ Օրինակ շատ ժամանակ ինձ ասում են դե դրանք cancel տուր, էլի փակի թող գնա, ես չեմ փակում, եք ինչի, որովհետև մարդս էլի հետագայում կա պետք կա ժամանակ առ ժամանակ ես իմ backlog-ը review եմ անում, կա դա նայեմ ինչ որ գաղափար հետաքրքիր կա, չեմ ուզում ջնջեմ։ Passive task-եր են, դրա համար իրենց priority-ը տալիս եմ trivial, այն ամենացածր priority-ը trivial, այն կլորակներով հիշում եք, ու գցում եմ ներքևները, որտեղ իրանք ինձ շատ չխանգարեն, երբ ժամանակ ունենամ, կիչնեմ նորից կկարդամ, էլի։ Ու մեկ էլ cycle time-ն է։ Ինչ է cycle time։ Այսինքն երբ որ ավարտին հասցվեց այդ ինտերվալը, երբ սկսվեց եւ ավարտին։ Նայեք, կա lead time, այդ հաջորդ բանը մի վայրկյան։ Լավ, շատ առաջ չընկնեմ, կա lead time-ը այն է, որ մտավ ticket-ը board, դուրս եկավ, done տվեցին, այդ ամբողջ ժամանակը կոչվում է lead time, եւ կա cycle time-ը մի cycle-ից մյուս cycle գնալն է։ Ասենք ոնց որ չգիտեմ, development-ից միջև ինքը հաջորդ քայլը որն է, ասենք թե testing-ն է, հա, մի column-ից մյուսը, այդ իր այդ փոքրիկ, այդ ամբողջ workflow-ը մի հատ փոքրիկ flow-ն է, այդ մի flow-ն cycle time-ն է կոչվում։ Ինժեներների համար, ինժեներ որ ասում են ծրագրավորողների համար, դա շատ կարևոր մետրիկա է, էլի, այսինքն ինքը իր թմի օրինակ դրանով, ասենք նայում է ծրագրավորողի կոնկրետ կոդ գրողի արագությունը։ Փոքր cycle կամ ասենք թե QA-ի արագությունը։ Նայ, aging-ը ընդհանուր ինքը բորդի վրա ինչքան է եղել այդ task-ը բորդի վրա, հա, այսինքն բացվել ինքը ինչքան իր տարիքը է այդ task-ի, իսկ այս ավելի սպეციფიկ կոնկրետ ցույց է տալի թե test, օրինակ development-ից երբ գնաց testing, ինչքան տևեց development-ը, այդ դա շատ կարևոր է։ Հիմա ասած մի հատ բան կա, տարբերություն, երկու board, ուզում եմ սա հստակ տարբերեք։ Մի հատ բան եմ ուզում ստեղ հիշեք, նայեք, կա Kanban board եւ մի հատ էլ կա board, որը կոչվում է բանը, task board այսպես ասած։ Հիշում եք, որ մի հատ ցենց հետ գնանք, որ նորից բան ա, հիշեք։ Հիշում եք, որ ասում էի, երբ որ Scrum-ի մեջ sprint planning ենք անում, որոշում ենք այսքան task պետք է արվի, ասում 5 հատ user story պետք է արվի։ Տալիս ենք թմին, ու հիշում եք, որ ասում եմ, so էլ թիմ բանը, PO-ն չի միջամտում, իրանք արդեն ինքնուրույն տակից ջարդում են։ Հիմա որ ջարդում են, իրանք էլի board-ի վրա են, չէ՞, դնում օրինակ թիմեր կան, այդ board-ը կա physical board-ով անեն, որովհետև իրական շատ չի, որովհետև 2 շաբաթվա գործը դա ինձ շատ չի։ Իրանք շատ ժամանակ սիրում են իրանք սենյակում տենց physical board ունենան, կարա այդ մեծ whiteboard լինի, իրանք ասած բաժանած լինեն ու բաներով sticky note-երով թղթերի վրա գրեն ու ասենք ամեն օր առաջ տա ու դաժե stand-up-ներին շատ ժամանակ այդ board-ի մոտ են stand-up-ը անում, ասում եմ դե ես երեք այս task-ն եմ արել, դան արդեն տանում է դան, այսօր ես մյուս task-ն եմ անելու, վերցնում գցում եմ progress։ Պրոստը ուզում եմ հասկանաք, որ Scrum-ի դեպքում դուք board տեսնելու եք։ Այսինքն այդ ջարդած task-երը, որ իրանք ջարդելու են, հարմար է board-ով տանել առաջ, բայց ինքը չի կոչվում Kanban board։ Հիմա ես այդտեղ առանձնացրել եմ այն տարբերությունները այդ board-երի, որ դուք տարբերեք։ Հիմա եկեք հենց առաջինը նայենք, pure Kanban board-ը, մաքուր Kanban board-ը այս կողմինն է, agile team-երի այդ task board-ը այս կողմն է։ Ստեղ կոչվում է pure Kanban board, այնտեղ կոչվում է task board, հա։ Այս մյուս կողմը Kanban-ի դեպքում long period agile Scrum-ի դեպքում short period, ինչի համարով կբացատրեմ։ Ինչի է որ Kanban-ի դեպքում ասում ենք long period, սովորական task board-ի դեպքում short period։ Ինքը արդեն sprint-երի բաժանած է, ինքը ուզի պետք է sprint
Այս short-ը ինչքան է։ Երկու շաբաթ հասկացա, նա երբ որ Scrum-ի մեջ բան ես արել, արդեն դրել ես, դու գիտես, որ երկու շաբաթից այդ բոլոր task-երը պետք է դան արվի, այսինքն այդ մի խումբ task-ը, որ պլանավորել էինք, որ ինքը time limit ունի, ինքը պետք է երկու շաբաթում բոլոր task-երը դան տանես։ Եթե չկարողացար դան տանես, դու sprint-ը fail ես անում։ Ուշիպուլ չին կիսատ անում, ինչ որ բաներ հետ են ուղարկելու։ Դրա համար ինքը կոչվում, ինքը short period է, այդ sprint-ն է, հա։ Հաջորդը work in progress-ի limit ենք դնում per workflow, հա, workflow-ի համար work in progress ենք դնում։ Monitor control via work in progress։ Ինչ եք հասկանում այս դեպքում։ Հիմա տեսեք, work in progress-ը, եթե մենք sprint-երով ենք անում, ինքը limit-ը ինչքան է։ Այդ շաբաթա մենք իրան ասում ենք դու ավելի ճկուն է, այսինքն եթե Kanban-ի մեջ ես հստակ column-ի վրա դնում եմ սահմանափակում, ախր որովհետև Kanban-ի մեջ ժամանակային կտրվածքներ մենք չունենք, մենք դրանով ենք իրանց բան անում, էլի column-ի վրա limit ենք դնում։ Իսկ բանի Scrum-ի ժամանակ task board-ի վրա առանձնապես work in progress-ի limit չենք դնում, իր limit-ը այդ երկու շաբաթն է։ Ինքը պետք է տեղավորվի այդ երկու շաբաթի մեջ։ Հիմա ստե PO can edit, օրինակ, ստեղ PO-ն կարա փոխի ու service delivery manager-ը։ Մեկ էլ հիշվեք, որ ասեցի Kanban-ի դեպքում կարող լինի նաև board manager, այսպես ասած։ Այդ մարդն է, որ հետևում է, ինչ task-եր եկա, ով արեց, որտեղ հավաքվեց եւ այլն, բան։ Ստեղ PO-ն Kanban board-ի մեջ ինքը կարա փոփոխություն, ոնց որ ես հիմա ոնց եմ, ես անում եմ, չէ՞, ինչ-որ փոփոխություններ։ Մաքուր Scrum անելու դեպքում Scrum board-ի մեջ PO can't edit։ Ինչի։ Scrum Master։ Թիմն է հիմնականում անում։ Եթե չի անում այդ բան։ Scrum Master-ը պրոստը follow-up անում, որ մաքուր պահեն, որ Որտեղ արդեն կոնկրետ ֆիքսել են, որ этаպում ինչն է լինելու, ոնց է գնալու։ PO-ն ոչ մի բան չի փոխում։ Դա edit անել, այսինքն personal update անել, մի տեղից մի տեղ տանել կամ նոր task բացել, կարա PO-ն անի Scrum-ի դեպքում։ Ինչի չեն անում։ Մի կտորը կա, արդեն ինքը դուրս է եկել, լրիվ կտտվի, եթե ավարտվի։ Այսինքն ինքը Scrum meeting-ի ժամանակ, planning-ի ժամանակ ասել է, ուզում եմ այս եմ ուզում։ Հիմա ուզում եք գցեք, ուզում եք ձեր column-ը 10 հատ ծարքեք, ուզում եք вообще պատին գրեք, ուզում եք ջրավ, ինձ չի հետաքրքրում։ Երկու շաբաթ հետո ես էս ուզելու եմ ձեզանից իր acceptance criteria-ներով։ Ողջույն։ Այսինքն այս դեպքում PO-ն task board-ի վրա ոչ մի բան չի անում։ Ստեղ երեխեք, այս task board-ի այսպես ասած owner-ը ամբողջությամբ թիմն է։ Դաժե Scrum Master-ը չի, Scrum Master-ը նորից եմ ասում, developer-ներն են, որտեղ իրանք իրանց համար task-եր են բացել, իրանք իրանց համար առաջ են տանելու ու տեղավորվելու են այդ երկու շաբաթի մեջ։ Հաջորդը, team is not responsible for all tasks։ Kanban board-ի մեջ երեխեք կարող լինեն task-եր, որ ինչ որ տարբեր, օրինակ իմ board-ի մեջ ասենք կա, որ իմ վրա է task բացած, կամ ինչ որ AM-ի հետ կապված ինչ որ մի task եմ բացել Kanban board-ի վրա իրան, կամ ասենք technical writer-ը, որ вообще ուրիշ թմից է, բայց այդ task-ը բացված է, ես եմ բացել իմ board-ի վրա, իրան եմ assign արել, այսինքն ով ասես, տենց այդ board-ի վրա կարա բան լինի։ Իսկ բանի այս task board-ի մեջ team-ն է responsible բոլոր task-երի համար, այսինքն բոլոր task-երի հասցեատերը, այսպես ասած, team-ն է։ Այդ կոնկրետ այդ development-ի team-ն է, որտեղ ովքեր են, developer-ներն են, tester-ներն են, չգիտեմ, UI UX-ի մասնագետն է, DB-ի մասնագետն է եւ այլն։ Այս մասը պարզ է։ Okay, can add new items, pull system։ Տեսնում եք երեխեք։ Այսօր անդադ նստած մնացի։ Can add new item pull system։ Ինչ է pull system-ը ինչ էր։ Այդ որ link արեցինք բանից այդ միջոցով չէ, կարանք բան անենք, ինչ որ item-ներ ավելացնենք, կամ իրար կապենք այդ անունով։ Իսկ այնտեղ չէ։ Չէ, Kanban-ը, ինքը Kanban-ը ամբողջությամբ հիմնված է pull system-ի վրա։ Ասում ենք workflow, flow-ի վրա է, ու pull system ինչ է նշանակում։ Ես բրծա pull եմ անում մյուսը, բրծա pull եմ անում մյուսը, այդ է pull system։ Ու ասում can edit new items ամեն անգամ մենք problem չունենք board-ի վրա
կարան անընդհատ նոր task-եր բացեն Kanban-ի դեպքում։ Մենք իրանք չենք ոչ մեկի չենք սահմանափակում, չէ՞, մեր հիմնական բորդերը կակրած PMS-ի բորդը, հա, իրանք սա մաքուր Kanban-ի բորդեր են։ Իսկ ընդեղ ասում եմ, տես can't add new items, ինչի։ Որտեղ սպրինտի մեջ արդեն հստակ դրված է, իսկ Kanban-ի մեջ ինքը flow է։ Երբ ուզեն բացում են task-ը, իսկ ընդա հստակ է։ Ոսի շատ ժամանակ ինձ մեկ էլ ուսանողները հարցնում են, բա եթե օրինակ պլանավորված է այսինչ task-եր, բան, բայց մեկ էլ ինչ-որ մի հատ task-ա գալի կամ bug-ա գալի, բա ինչ ենք անելու։ Ինչ կանենք։ Դնում ենք բանի to-do-ի մեջ, իրենք էդի աշխատում վերջացնում են, հասկանում եթե էդի շատ կարևոր է։ To-do-ի չէ, backlog-ի, այս դեպքն եմ ասում։ Scrum-ի մեջ ասում եմ դե 2 շաբաթանոց սպրինտ եմ անում ու արդեն հստակ task-երի բաժանված է, թիմը աշխատում է, մեկ էլ բայց դրսից ինչ-որ բան են ուզում ավելացնեն։ Կան հրատապահող այթում է, ուրեմն պետք է stop տակ hold անեք, լուծեք հարցը։ Եթե կարեցնեք մի հատ Kanban անենք, հետո նորից վերադառնանք սպրինտերի։ Այդ լավ պրակտիկա չի։ Այդպես դեպքում նայեք, հենց սրա համար է, որ նորից ենք ասում, որ սրա համար է, որ ասում եմ live product-ի համար դժվար է, որտեղ live product-ին կարա անընդհատ այդպես ինչ-որ բաներ լինի ու խաթարի քո Scrum-ը։ Մասնագիտացվածները կարող են արդեն։ Ոնց ենք անում, լավ մասնագիտացվածը, ինքը այդ սպրինտը, որ հավաքել է, այնտեղ հավաքել է բուֆերային ֆիչերներ, այսինքն կամ feature buffer-ը հավաքում, կամ schedule buffer-ը հավաքում, այնպիսի ֆիչերներ է հավաքում, որ այդտեղ showstopper-ներ հանգարց որ կան, այնտեղ nice to have feature-ներ է ինքը դնում, հանում է, որ fail չանի, հանում է հետաքրքրում նորից backlog, մտցնում է այդ կամ, բայց այս ինչ-որ քրիտիկական բան պիտի լինի, որ սենց անի, էլի։ Դա համար ինքը buffer է ունենում, կամ slack է կոչվում։ Բայց по-любому սպասում է սպրինտի վերջանալու նոր, չէ։ Չէ։ Նա եթե նենց showstop, նենց bug է, որ ասում եմ ինձ հետաքրքիր չի, որ դուք սպրինտ եք անում ու ես խանգարում եմ ձեր սպրինտին, նենց bug է։ Ինչ պետք է անի։ Այդ սպրինտի մեջ որ ինքը հավաքում է, լավ թիմը ու լավ մենեջերը ինքը բուֆերային մեջը այթեմներ է պահում։ Անենց feature-ներ է, հենց սպրինտի մեջ, որ հանի, ասենք ինչ-որ nice to have feature-ներ, սենց դեպքում որ հանի, հետ գցի, ինքը չանի, այդ հետ գցի։ Բայց ինքը ժամանակը պահում է, այդ շաբաթը պահում է, այն իրանց ուզած բագներ ֆիքսում է։ Այդ է, դրա համար է այդպես բուֆեր պահում, էլի։ Բայց իհարկե դա ցանկալի չի։ Դե ստեղ բարձա pull system-ն է, այնտեղ no expected urgencies, հա, այդ նորվա ասածս է, որ այնտեղ իրականում չպիտի լինի տենց no accepted urgencies, դրա համար լավ է, որ Scrum-ը անենք նոր develop արվող բանի product-ի համար, որտեղ որ տենց չնախատեսված տենց ջրահավոր բաներ չի լինում, էլի։ Դու հստակ քո պլանով գնում ես առաջ։ Unexpected urgency-ներ կարա լինի, իսկ Kanban-ում լինում է, որտեղ հիմնականում Kanban-ը ավելի շատ maintenance-ի համար են ավելի շատ պահում, օրինակ արդեն պատրաստի product-ը, բայց ընդհանուր իրա ոնց որ maintenance-ը բարելավում են անում, բան, բայց մեկ ինչ-որ անսպասելի բաներ կարա մտնի, այդ okay է, նորմալ է։ Ստեղ product backlog-ը դա to-do-ի column-ն է։ Հիշում եք, որ ասեցի Kanban-ի մեջ կարա вообще չլինի product backlog։ Ինքը հենց to-do-ն է։ Ուղղակի իմ մոտ ես customize եմ արել, ոնց որ backlog-ել եմ սարքել, էլի։ Այնտեղ product backlog-ը ինքը ինչն է։ Sprint backlog-ն է։ То есть այդ բուջուր task board-ի համար sprint backlog-ն է, իրա ոնց որ backlog, այն ինչ որ պիտի անի, ու ինքը պիտի դատարկի, որ վերջացավ sprint-ը, այդ իրա sprint backlog-ը պիտի արդեն դատարկված լինի իրա to-do-ում, որ երկրորդ հաջորդ sprint-ի համար, իսկ ստեղ Kanban-ում երբեք չի դատարկում, ասես անսահման գնում են task-երը conveyor-ն մոտ։ Ստեղի մետրիկան հիմնական lead time-ն է, որն է lead time-ը, մի հատ նորից ասեք, որ համոզվեմ հիշում եք։ Որը մտավ item-ը սկզբից մինչև Ու դուրս եկա, то есть իր ամբողջական հենց shippable տեսակում է ինքը։ Cycle time-ը մի workflow-ի մի կտորի համար է։ Այնտեղ ինչ մետրիկա ունենք։ Հասկացաք։ Այնտեղի velocity-ն, որով ամենաառաջի ու միակ ամենալավ մետրիկան Scrum-ի մեջ, դա այդ iteration-ի ընթացքում թիմի արագությունն է։
որտեղ կարա մի սպրինտի ժամանակ 25 լինի, մյուսինը 30 լինի, մեկ էլ մյուսինը 50 լինի, այս լավ մետրիկա է, ու սրանով մտածում ենք, որ ուրեմն թիմը ավելի արդյունավետ է սկսել աշխատել, էլի կարևոր մետրիկա է։ No time frames, no reset։ Ստեղ որևէ reset չի արվում, չի փակվում board-ը նորը բացվում, որտեղ ինքը տենց ongoing անդադ շարունակական board-ը։ Իսկ այնտեղ վերջանում է, բանը վերջացավ, սպրինտը վերջացավ, ռետրոսպեկտիվ են անում, այդ board-ը всё փակվում է, որտեղ ամեն ինչ արդեն արված է այդ 2 շաբաթվա ընթացքում։ Պարզեր այսքանը։ Հարցեր ունեք, ուրեմն նայեք, այս board-երի տեսակները չխառնեք։ Եթե մենք անում ենք Kanban board, շատ ժամանակ մեկ, եթե դուք այս մետրիկաները չեք չափում, work in progress-ի վրա limit չեք դնում, այդ ամեն ինչը ստեղ չեք անում, լիք մարդիկ գիտեն, թե որ column-ներ ունեն, ուրեմն իրանք Kanban են անում։ Դա Kanban չի։ Kanban-ը այն դեպքն է, երբ որ դու հստակ work in progress ունես, հստակ limit ունես, հստակ հաշվա cycle time-ը, lead time-ը, throughput-ն ես հաշվում եւ այլն, ու էլի տարբեր հետաքրքիր բաներ կա։ Հա, ջիրան տալիս է, ու այն ունեմ իմացա մի հատ լավ add-on ունի ջիրան, add-on-ը extension է, էլի ջիրայի, որը առանձին վճարով է հենց Kanban board-երի համար ինչ-որ twin extension է, բավականին թանկ, բայց լավ բաներ։ Ավելի ոնց որ հեշտացնում է այդ մետրիկաները track-անես ավելի ավտոմատ էլի Kanban-ի մեջ։ Հիմա cumulative flow work diagram, ով է կարդացել սրա մասին, իմ ուղարկած նյութերի մեջ կար։ Հիշում եք։ Իրա հապավումն է այդ CFD cumulative flow diagram։ Հիմա պատկերացրեք արդեն մենք column-ները կա, այս բանով ջիրայով հեսա ցույց կտամ։ Միանգամից մի հատ կնոպկով, մի հատ բաթոնով ցույց է տալի։ Սա թույլ է տալիս, որ դուք տեսնեք ընդհանուր ամեն մի ստատուսում, այսպես ասած, ստատուսում չէ, էլի, դու column-ում ինչքան task-ը հավաքված ու կուտակված։ Մի հատ գրաֆիկով միանգամից ցույց է տալի ջրան։ Այսինքն տեսեք, հիմա նայ կապույտը inventory-ն է։ Այսինքն կապույտը այն է, ինչ որ պիտի արվի։ Կոնկրետ այս board-ի մեջ կոչվում է inventory, կարող է մեկի board-ի մեջ էլ ուրիշ ինչ կարող լիներ։ Ապրես, to do, կարող to do լինի։ Հիմա սրանց մոտ inventory է կոչվում։ Started կանաչն է։ Տեսեք started, դեղինը design, design-ի կտորն է, code, այս serial coded եւ complete, այս կարմիրն էլ արդեն այն ինչ որ ավարտել են։ Ու ժամանակի ընթացք, օրինակ ասենք, չգիտեմ, մարտի 14-ի դրությամբ մենք նայում ենք, տեսնում ենք 300 հատ այս feature-ներն են։ 300 հատ feature կա, որը որ ինչ է։ Որ ոչ բան արած չի, elə պետքա կատարվի inventory։ Ամեն մի ոնց որ ժամանակի կտրվածքով դու կարողանում ես նայես, օրինակ նայում եմ, ասում եմ մարտի 11-ի դրությամբ, ես այսքան ունեմ դեռ գործ անելու, այսքան սկսել եմ in progress-ը, այսքանը design, այսքան արդեն կոդը գրվել, այսքան էլ արդեն դան գործ ունեմ արված։ Այս դիագրամը շատ լավ ցույց է տալի պատկերը, թե ամեն column-ում, ամեն workflow-ի որ կտորում ինչքան գործ կա արված։ Ու սա բանով Jira-ով ցույց է տալի, ես հեսա ցույց կտամ, վերջացնեմ։ Ու հիշում եք, որ ասացի work in progress-ը դա bottleneck-ա։ Bottleneck ինչ է։ Պրոբլեմ, էլի, հա, bottleneck-ը։ Հիմա նայեք, այս մի հատ ինչ-որ project-ի բանը, հա, cumulative work diagram-ն է։ Ինչ եք տեսնում ստեղ։ Ես այնտեղ չեմ ուզում հələ բացեմ, ինչ որ պետք է ասեմ։ Ուզում եմ մի հատ դու գրաֆիկի նայեք ու ինձ ինչ որ եզրակացություն անեք։ Նայեք, կարմիրը total-ն է, այն ինչ որ պետք է արվի, հետո մի հատ տանում են անալիզ են անում, հետո մի հատ DB-ին բանա database-ի process-ներով ինչ որ լինում է որ դա մարդկա դա առանձին column է վերցնում, որտեղ ասենք եթե database-ում բաներ պիտի ինչ որ table-ներ փոխվի, նոր ինչ որ column-ներ ավելացվի DB-ում, այդ էլ առանձին գործ է, ու լինում են թմեր, որ նույնիսկ DB-ի մասնագետ են ունենում, ասենք database engineer-ա լինում, մեկը առանձին տենց position-ն է լինում թմի մեջ, կարա տենց բան լինի ու ինքն էլ իր column-ն է ունենում, էլի որպես գործ, որպես անելիք, էլի։ Հա, այս առանջվին code and unit-ին բանն է, unit testing-ն է, code and unit tests։
unit test-ը մի քիչ ուշ ձեզ կբացատրեմ ինչ է, էլի, բայց էլի ինքը կոդի հետ արվող աշխատանք է, որ unit test ծրագրվում կոդ գրելուց առաջ։ Ստեղ փաստորեն կոդինգն է, հետո էս էլ user test-ն է, որ արդեն տվել ենք user-ին տեստ անում, то есть պատրաստ է, տվել ենք տեստ անում։ Հիմա թե նայում եք սրան, ինչ եք եզրակացնում։ Այստեղ անալիզի մեջ շատ բան կա, բայց այն կոդի ու բանի մեջ քիչ բան կա, էլի։ Ահա մոտենում ես, ինչ կարաս ասես դրա հետ կապ։ Կարելի ասել, որ շատ Որ մի թիմն է ստեղ վատ աշխատում, որ մի ոչ թե թիմը, այլ որ մի մասնագետն է վատ աշխատում։ Մասնագետը, դատաբազա անալիտիկը։ Չէ, անալիտիկը չէ, դատաբազաների User test-ը ինչ ուղարկում դա։ Դες ինչքան ավարտել։ Նայ, այս կապույտը նկատի ունես։ Այ շատ ժամանակ լինում է, որ քալումը որ դան ենք տալիս ենք ինչ որ բետա տեստինգի, user acceptance test-ա կոչվում, որ user-ները ինչ որ ժամկետ ենք տալի, որ տեստ անեն, էլի որ մի քիչ կաղա ինչ որ բագեր, օրինակ user-ը գտնի, էլի։ Բա պատկերացրու, էսի դանա։ Դանա, պատկերացրու դանա, արած գործնա, պրոստը տվել ենք user-ը, ով է վատ աշխատում։ Հաս։ Ով ունի խնդրեմ։ Իմ պատկերացումով անալիտիկներն են վատ աշխատում, որովհետև իրանց նոր շատ ակուտակված, то есть եթե իրանք շուտ վերջացնեն, իրենք սկսել են չորսնել ունենալ, կունենա, էլի։ Ուրեմն հիմա նայում եք, վերցնում եք ամենալայն այդ belt-ը, ճիշտ ես ասում։ Չէ, կարմիրը այն է ինչ որ դե անենք, այդ backlog-ն է, այսպես ասած, to-do-ն է։ Տոտալն է, նայ, որտեղ ես այս, չգիտեմ, ես ինչա, 20 թիվ 02 ամսին նայում եմ, ես այսքան բան ունեմ հələ անելու, բայց երբ որ ես գալիս եմ 28 թիվ, եթե թիվն է, ոբշե։ Ես տեսնում եմ, որ տոտալս արդեն վերջանում է, ես մաքրել եմ, գործի մեծ մասն արել եմ։ Դու սենց արի, այ սենց իջի վերևից, այսքան կա դեռ անելու, այսքան արդեն արել ենք։ Դու սենց վերևից իջի, որտեվ իրա workflow-ն, այս թիմի workflow-ն հերթով գնում է total, հետո վերցնում են անալիզ են անում այդ feature-ը, հետո տանում են մի հատ DB-ում, DB-ի գործ, եթե կա մի հատ DB-ում են գործ անում, հետո տանում են նոր կոդ գրելու process-ն, հետո նոր վերջացնում են տալիս են։ Այս իրանց flow-ն է։ Հիմա կարողա ձերը ուրիշ ձև լինի, բայց այդտեղ կա Այ, հա, մենակ կոդ գրելունը չէ, ամեն փուլում էլ պետք է ինքը վերջացնի, ինքը քաշի տանի։ Բայց հիմա այստեղ ինչ է ստացվում, ամենալայնը դուք տոտալից հետո, հա, դա անալիզն է։ Այսինքն երկար են requirement-ը անալիզ անում։ Երևի ինչ որ տես stakeholder-ների հետ երկար է տևում, կամ ինչ որ արխիտեկտուրնի ինչ որ բաներ կա, որ պետք է լինի։ Չէ, Kanban-ը waterfall չի։ Էս, հա, չէ, հիմա ես ուզում եմ ձեզ ցույց տամ սենց բան։ Ուրեմն տեսեք, այդ widening band-ը, այս լայնացած band-ը, դա հենց այն տեղն է, որտեղ մենք արդեն bottleneck ենք, ոյ կներեք, bottleneck ենք տեսնում։ Հիմա միշտ հիշեք, այդ line-ի, այս line բանի տակ, այս բարակը, դա bottleneck-ն է։ Հիշում եք, որ ասում ենք problem կա։ Kanban-ի մեջ, որ ասում ենք work in progress-ը որ այդպես շատ անում, նշանակում problem կա։ Հիմա այստեղ նայելով մենք հասկանում ենք, որ մենք կուտակում ունենք անալիստների խնդիր ունեն։ Կամ այդ մարդկանցից ինչ որ մարդիկ բացակայել են, գործ քիչ մարդ կա գործանող, կամ problem ունեն, կամ չգիտեմ, չեն կարողանում stakeholder-ի հետ հանդիպեն, կամ ինչ որ խնդիր կա, որ ստե կուտակվել են գործերը։ То есть այս column-ում, այդ անալիզ column-ում կուտակում ենք տեսնում։ Ու հենց միշտ ասում եմ այդ հաստ այդ ոնց որ բանի բենդի տակ այդ բարակը համարվում ենք, որ ունենք բան, bottleneck ունենք։ Band is the bottleneck. The activity below the widening band is bottleneck. Այդ դեղինը միշտ համարվում ենք, փաստորեն ինչ է ստացվում։ Դեղինը DB process-ն է, չէ։ Դեղինը Այս երկու ոնց որ բաները interrelated են, չէ՞, այս երկու գործերը, մեկը պետք է անալիզ անի, մեկն է DB-ի գործը պետք է անի։ DB-ի գործ անողը չի քաշում տանի։ Այնտեղից ինքը պետք է քաշ տանի, բայց որպես ինքը քաշ տանի, այնտեղ պետք է վերջացրած լինեն անալիզի process-ում։
Հիմա եթե սա պատկերացնենք ավելի ինչ որ հասարակ ձևով, որ մի քիչ կախած էս անուններն է, որ խառնում է, բայց այդ պրոստը իրանց workflow-ի անուններն է։ Հիմա եթե մենք ունենանք մի հատ to do, հետո կունենանք in progress, in progress, բայց in progress-ը եկեք հստակ ասենք, էլի ինչ են անում։ Code, coding։ Հետո գնում ենք testing։ Հենց հասարակով գրեմ, որ հասկանանք։ Հիմա պատկերացրեք, այստեղ շատ task-եր է հավաքված, testing-ն էլ գործ չունի անելու, երկու հատ կամ մի հատ գործ է։ Որտեղ է bottleneck-ը։ Testing-ում bottleneck-ը արժան, այսինքն testing-ը չի տանում ստեղից, որտեղ ստեղ coding-ը վերջացրած չի։ Ինքն է կոպիտ ասած արդեն պարապ է մնում, չի տան, պարապ է մնում, չի տան, հա։ Իրա պատճառով չի դի վերջացնի նորից։ Հա, լինում է, հա, կոդինգը ուշացնում է, то есть մենք ստեղ խնդիր ունենք։ Կարող խնդիր լինի նաև ստեղ էլ, այսինքն ինքը չի կարողանում սա տանի, ստեղ էլ խնդիր ունենք։ Այս երկու քալմների վրա պետք է ուշադրություն դարձնել, то есть որտեղ որ մենք տեսնում ենք ասած line belt մի հատ է բարակ, պետք է հասկանանք խնդրեմը որտեղ է, այդ թիմի երկու անդամների, այսպես ասած նո ենթաթիմ եթե մի քանի հոգի են, մի հոգի չի անողը, պետք է հասկանանք ինչ խնդրեմ կա, որ տենց կուտակում ա եղել։ Դրա այս դիագրամը ինքը շատ լավ ցույց է տալիս, էլի։ Ու ինքը շատ հայտնի դիագրամ է ու ջրայի մեջ էլ կա, հեսա ցույց կտամ։ Հիմա lead time cycle time-ը, դե ոնց հասկացանք, ուրեմն եթե մենք գիտենք throughput-ը, knowing throughput, մենք կարողանում ենք knowing cycle time-ը, մեկ էլ work in progress limit-ը, մենք կարողանում ենք lead time-ի բանաձև դուրս բերենք։ Նայեք։ Այսինքն հեսա մի հատ խնդիր կտամ կանեք, կհասկանաք։ Cycle time-ը իրանից ներկայացում է work in progress-ը, այսինքն ինչքան ժամ է, հեսա որ մի հատ խնդիր է փոքր հեծանիվի արտադրության խնդիր եմ դրել, միանգամից կհասկանաք։ Work in progress-ը բաժանած throughput-ի։ Այսինքն ինչ է, նու այս բանաձևից կարանք ենթադրենք, որ lead time-ը ինքը ոնց որ cycle time անգամ work in progress-ն է։ Հիմա այս բանաձևը հիշելով, հիմա մի հատ այս խնդիրը փորձում ենք անել։ Կարդացեք։ Ով է կարդում, ես շատ խոսեցի։ Imagine a bicycle factory that produces 25 bikes per day and typically works on 100 bikes at any given time. Ամեն վայրկյան դու մտնես այդ գործարան, այսպես ասած, ինքը 10 հատ 100 հատ բայքի վրա աշխատում է, ցանկացած րոպե, երբ որ դու մտնես 100-ը ի՞նչն է։ Իմ տված cycle time throughput work in progress դրանցից որն է։ Չէ։ 25-ը եթե per day դա working in process չի։ Դա Working in process-ն է։ Որովհետև ցանկացած րոպե դու մտնես, կիսատ հեծանիվ կտեսնես 100 հատ։ Ով է գալի գրա տախտակին։ Գրեցիր արի գրի։ Work in progress-ը գրի WIT-ին գրի 100։ Հետո 25-ը ի՞նչն է։ 25-ը Հա։ lead time-ը։ Lead time-ը հա, lead time-ը ընդհանուրը նկատի ունես, ընդհանուրը որ դուրս եկավ, չէ, lead time-ը չի։ Ապրես, throughput-ը 25-ն է։ Այսինքն ցանկացած բանը տալիս է, չէ, cycle time per day։ Մի օրվա կտրվածքով throughput է տալի։ Մի օրում ինքը 25 թողունակությունն է գործարանի, այսպես ասած։ Նույն պատկերացրեք մեր բորդի մի օրում 25 հատ բան ենք, item ենք դուրս տալիս, լավ։ Հիմա ինչ է ուզում, ասում է calculate the average length of time it takes to make a bike։ Այսինքն ասում է դա հիմա հաշվի մեկ bike սարքելու բանը։ Time-ը։ Հիմա բաժանում ենք 25-ից, ստանում ենք 4։ Մի հատ բանաձևը գրի այստեղից։ Cycle time-ը հավասար է։ Work in progress-ը բաժանած throughput, ֆատն է, չէ, այս մարկերը։ Ուրիշ չկա։ Կա, հիտս կաղ ավելի լավ գրի։ Այսօր չի քնել գիշերը։
Երկուշաբթի օրերը այնքան բան է, ծանր է միշտ երկուշաբթի օրերը։ Փոքրս հիվանդ էր, Սենց հավասարդին եմ անեմ։ Ես էլ գիշերվասմեն եմ։ Հիմա ինչ ենք եզրակա բաժանեցիր 4, ահա, 4 օր։ Դա ինչ հաստատ, որ մեր cycle time-ը հավասար է 4 օրի։ Ինչ եք եզրակացնում։ որ մի բայկը պատրաստում են 4 օրում։ Մի բայկը պատրաստում են 4 օրում։ Հիմա բարդացնում եմ խնդիրը։ Հիմա կարդացեք ավելի բարդացրածը։ Ինչ-որ մատ improvement են արել պրոցեսների մեջ, գործարանում։ Ավարասի վատ են աշխատում, հիմա այդ 4 օրը իջացրել են 3 օր։ Այս կարող ինչ-որ տեխնոլոգիական մատներս լուծում են տվել։ Improvements to the assembly process, այդ լինիայի վրա ինչ-որ improvement են արել, որտեղից cycle time-ը 4-ից իջել է 3, լավացել է, այսինքն մի հեծանիվը, բայց մոտոցիկլետը ինչա, 3 օրում ենք, հա? Եվ work in progress-ը իջացրել են 90 բայք, այն ժամանակ 100 էր, հիշում եք, չէ՞, ամերոպե մտնես գործարան 100 հատի վրա աշխատում են։ Հիմա մտնես 90 հատի վրա են աշխատում։ Իջացրել են, որ դրա համար ցանկացած improvement-ի արդյունքում իջնում է մեր work in progress-ը։ Հիմա ասում է what is the percent to improvement in throughput։ 10 դե արի գրի։ Չգիտեմ։ Պետքա գրես ապացուցես։ Ես ոնց հաշվեցի մտքիս մեջ, այդպես գրեմ, հա։ Նախ գրի ինչ ունենք, նոր թվերը գրի։ Մենք նոր work in progress ունենք, չէ՞։ Հա։ Առաջ 100 էր, հիմա 90։ Հավասար է։ 90։ Դու հաշվեցիր 10, հա, 10%։ Դե եթե Էլ ինչ ունենք, մի հատ, էլ ինչ ունենք։ Բան է։ Cycle time ունենք 3-ով։ Cycle time 3, տակը թե կողքը։ Տակը գրի։ Ես ավելի փոքր եմ ստացել։ City կարայր գրեիր։ Լավ, ոչինչ։ Ոչ կզարտես, դրա համար եմ կանչել գրատողտակին։ Okay։ Հիմա տեսեք, ասում է throughput-ը քանի տոկոսով է լավացել։ Առաջ ինչքան էր իր throughput-ը։ Հենա, տես։ Դարձել է 10։ Չէ, 90։ առաջ սկզբում throughput-ը 25 էր։ Հա, ներողություն։ Հիմա չգիտենք, հələ մի հատ հաշվի։ Հիմա 30։ Throughput-ի բանաձևը ոնց կգրես։ Դու ունես cycle time-ը հավասար է, work in progress բաժանած throughput։ Throughput-ը այդտեղից ինչի հավասար։ Throughput-ը հավասար է սա, անգամ սա։ Բաժանը։ Ինչի, եթե սա բաժանած սա հավասար է սա։ Ուրեմն սա հավասար չի, սա անգամ սա։ Խաչաձևն ես, խաչաձև բազմապատկումով ես ասում։ Չէ, հակառակը պետքա բաժանես։ Հա։ Բազմապատկեր այն ժամանակ, երբ որ work in progress-ը ասեր, հաշվեք, բաժանում եմ VIP-ի։ Հա, Okay։ Ստանում եմ throughput-ը կապում Բա չէ, թե երեխեք հակառակն ենք բաժանում, work in progress-ն ենք բաժանում cycle time-ի։ Էդ է։ Հա, չէ, դու բազմապատկած էիր ասում։ Հա։ Հիմա 90-ը բաժանի 3-ի։ Հա, ու ստացվում է 30։ Այդ դեպքում ուրեմն չէ 10%։ Ինչ ստացեց։ Ստացվեց առաջ throughput-ը թողունակությունը 1 օրում 25 բայք էին արտադրում, հիմա 1 օրում ինչքան են արտադրում։ 25-ը համարվում 30%-ով, չէ՞։ Չէ, հիմա ինչքան են արտադրում, հենա հաշվեց։ Թվերը դիր։ Հավասար է 90 բաժանած է։ Հա, 30-ով 35-ով չէ։
Առաջ 25 էր թողունակությունը, այսինքն throughput-ը։ Հիմա 30-ը։ Հա, 5-ով, իստված ասել 30-ով ավելան։ 5-ով։ Բանը percentage-ը։ Դե percentage-ը հաշվի։ Ոնց էս հաշվում։ Չգիտեմ։ Բաժանում ես բազմապատկում ես 100-ով։ Որ տենաս այդ թվի քանի տոկոսն է։ Այսինքն Այսինքն տոկոս բաժանել 30-ի բազմապատկում 100-ի։ Դասի բաժանում։ 25-ը չէ 30-ը բաժանում 25-ի 25-ի։ Համը 35 իրականացնեք այդ տարբերության տոկոսը չպիտի հասկանա։ Ասма քանի տոկոսով է։ 25, 5, ահա։ 5-ը բաժանեց։ 5-ը բաժանած 90-ը անգամ 100։ Ինչի 90։ Բա ինչի վրա բաժանում։ Երեխեք հասարակ բան է, մաթեմատիկա նայեք։ Սրանք թվաբանցել է բանը։ Սկզբում work in progress-ը դա 25 էր։ Այո։ Այս մեկ work in progress 2-ը դարավ 30։ 5-ով ավելացել է, չէ՞։ 30-ից որ հանենք 25, 5-ով percentage-ը։ Հա, 5-ով որ ավելացել է, ինչ ենք անում, հասասը։ Այսինքն քանի տոկոսով է ինքը ավելացել 5-ը բազմապատկած 100 բաժանած։ Ինչի բաժանեց։ 30-ին։ Այս թիվն է։ Մի հատ պասը կալկուլյատորով։ Այսինքն այստեղ կրճատումներ կա, որ անեմ մի հատ, բայց արեք, էլի լավ չի կրճատվում, պրոստը զրոները կարամ կրճատեմ։ Всё, այսքան հիմա հասկացաք, նայեք, ցանկացած րոպե, նույն այս գործարանի օրինակը պատկերացրեք մեր Kanban board-ի վրա։ Kanban board-ից throughput-ը կարանք հաշվարկենք։ Օրինակ, ստեղ ասում եմ մի օրվա կտրվածքով է 25, մենք կարանք մի օրվայով անենք, կարանք մի շաբաթվա համար հաշվենք throughput-ը, որը ցույց է տալիս միանգամից բանով ջրայով կարանք նայենք։ Բանը cycle time-ը եթե մենք գիտենք, cycle time-ն էլ կաղանում օգտագործենք ու կաղանում լիքը հաշվարկներ անենք, եթե այս 3 բանը cycle time, lead time, work in progress-ը իմանանք, throughput-ը իմանանք, բավականին արդեն շատ հաշվարկներ կկաղանանք ու կարանք նայենք, տեսեք հիմա իրանց մոտ improvement են արել, փաստորեն ինչ է արվել, cycle time-ը 4-ից իջացրել են 3 ու տեսակ որ արդյունքում իր throughput-ը աճեց։ Նույնը թմերի մեջ, որ ինչ-որ պրոցեսների բարելավում ենք անում, արտադրողականությունը մեծանում է, չէ՞։ Okay. Scrum-բան, հիմա հաջորդը այսքանով Kanban-ը ավարտում ենք, բայց էլի կկարդակ, ես Kanban-ի guide-ն էլ եմ ձեզ ուղարկել եմ, Kanban guide, էդ էլ կկարդակ, հա։ Հա, մեկը կա Scrum թմերի համար, մեկը ուղղակի բան է, Kanban guide-ն է։ Աշխարհում տարբեր մասնագետներ Kanban-ը տարբեր ձև կարող մեկնաբանել։ Այսինքն Բաներ կա, որ նույնն է, ոնց ուզում է թող մեկնաբանի, բայց այն որ ինքը full system-ի վրա է հիմնված, որ մինչև չվերջացնես չես քաշում, էդի բոլորը չեն կարող որևէ մեկը հերքի։ Այն որ իր վրա ժամանակային բաներ չկա, կտրվածքներ, iteration-ներ չկա, չեն կարող։ Այսինքն հա կա wording-ը ամեն մեկը մի ձև բացատրի, բայց էությունը նույնն է։ Որտեղ մեկին լսել եմ, մեկին չէ, էլի, մոտս հարց առաջացել։ Ասում է բանը Kanban-ը չեն անում առանձին որպես երևույթ, այլ իրան անում են Scrum-ի վրա։ Այն task board-ը որ քեզ ցույց էի տալիս, որ ձեզ ցույց էի տալիս, տեսակ չէ, ինքը այդ նկատի ունի։ Scrum-ի վրա անում են, այսինքն իրենք անում են Scrum-բան։ Ընդհանրապես ասում եմ, այսինքն ասում է Kanban-ը որպես այդպեսին առանձին ինքը ոչ թե Agile-ի ճյուղերից է կամ մեթոդներից է, այլ ինքը բացառապես արվում է Scrum-ի վրա, то есть չի որ։ Իրան դու առանձին Kanban որպես կարաս անես։ Եթե ինչ որ pure maintenance է, ինչ որ flow-ը անընդհատ գնում է, հանգիստ կարաս Kanban-ը օգտագործես ու իրան вообще Scrum-ի մասին չխոսես։ Առաջնորդվեն գրքով, չէ՞։ Միանշանակ երեք վիդեոները մի քիչ շատ վիդեոները շատ իրենց ֆիրմաներին հարմարացնում են, Հա։ կարող տարիներ տենց աշխատում են, ու իրենց թվում է, որ այս է ճիշտը, տենց է գնում է դրա համար, ինքը Հա։ տենց է բացալ։ շատ դրա համար լինում է ինչ որ երևույթներ ես էլ ասեմ կա բացեմ YouTube-ը ուզենամ ինչ մի բան
միտեղ մի բան ասում, միտեղ ուրիշ բան ասում, ավելի խճճվում ես։ Դրա համար երեխեք հիմնվում ենք այս այն գրքերը, ինչ որ ես տալիս եմ PMI-ի կողմից Project Management Institute, ինքը ամբողջ աշխարհում հայտնի ինստիտուտ է, որ այդ ստանդարտները, հասկացողությունները, բոլոր այդ էությունները բացատրելու ինքն է տալի ու այն գրքերը 14 հատ գիրք է այնտեղ տվել այդ բանի agile-ի համար։ Ես ձեզ այդ գրքերը որ տալիս եմ, այդ 14 գրքերի տարբեր գրքեր եմ տալիս, էլի շատ գրքեր կան, էլի կարակ կարդակ, շատ տարբեր է, այնտեղ մի քիչ տարբեր է, ուժ ձևա մի քիչ մեկնաբանում, միևնույն երևույթ է, էլի, բայց սրա ոնց որ հիմքն է, դասագրքային հիմքը էդ է։ Մարդիկ վերցնում ինչ-որ բաներ փոխում են կամ բան, հատկապես վիդեոների մեջ են շատ խեղաթյուրում, էլի։ Չէ, ես նշի որ Մեկ էլ ուշադիր եղեք, այդ կարող ենք խոսացել Scrum բանի մասին։ Չէ, հենց Scrum-ը։ Մի հատ կուղարկես, մի հատ ինձ կուղարկես։ Հիմա հաջորդը Scrum բանն է, ուրեմն մի հատ ստեղ էլի լավ վիդեո եմ դրել, որ ուղարկեմ կմտնեք կնայեք, այսի լավ useful վիդեո է Scrum բանի մասին, հա։ Հիմա տեսեք ինչ էլեմենտներ ունենք Scrum-ից, ինչ էլեմենտներ ունենք։ Ունենք iterations Scrum-ի մեջ։ Ունենք stand-up-ները, retrospective-ները, դեմոները։ Ասում եմ դու կարաս այս սրանք վերցես, օրինակ տեսեք ես որ ասում Scrum բան եմ անում։ Ես դեմոներն անում եմ, այսինքն այն որ ես իմ Kanban-ի to-do-ի մեջ լցնում եմ 2 շաբաթվա բան, որ վերջացնում ենք, մենք դեմո ենք անում։ Որովհետև իրական բանին, այդ stakeholder-ին հետաքրքիր է, դու ինչով ես զբաղվում, ինչ ժամանակ ես իրանց ցույց եմ տալի, մենք ինչ ենք արել։ Բացի waterfall-ը ինքը սկսում է քեզ trust չանել։ Այսինքն իրան թվում է թե դուք այնտեղ սաղորը սուրճ եք խմում, էլի ոչ մի նոր բան չեք անում։ Բայց ժամանակ ես դեմո եմ անում ու սովորաբար կամ այդ 2 շաբաթը մեկ եմ անում, կամ էլ մի հատ էլ ենք 2 շաբաթ անում, մի ամիս հետո եմ ցույց տալիս ինչ ենք develop արել, էլի։ Դեմոն անում եմ, retrospective-ները անում եմ, stand-up-ներն անում եմ, iteration որպես այդպիսի տենց Scrum չեմ անում, ես տենց sprinter հստակ չունեմ, բայց իմ մտքում ես գիտեմ, արդեն ես տալիս եմ իրանց այնքան, այդ 2 շաբաթվա գործը իմ համար ինքը իմ մտքում մի հատ iteration է, պրոստը իրանք չգիտեն էլ, որ իրանք տենց iteration not ինչ որ բան են անում, որտեվ իրական որ Scrum են անում, ինքը շատ բան է լինում, լարված են, որ բաղա հեսա չենք հասցնի բան, It's okay, ինչ որ բաներ կարա չհասցնեն, հետ գցեմ ես նորից backlog նորից բերեմ կամ մնա to-do-ում էլի։ Ուզում ասեմ, ես օրինակ դրանք անում, just in time planning-ը գնում է ինքը արդեն էլեմենտ է Kanban-ի համար, ինչի է կոչվում just in time planning-ը։ Որ բան լինի, որ նախորդը կարա չնես ծախս չլինի, չէ, էդի չէ, օրինակ պահեստի օրինակի։ Ուշ ես, հա։ Պահեստում Բերեց այն պահին, երբ որ իրա կարիքը կա։ Այդի բանից է գալի, լինի բաներ, principle-ներ, եթե հիշում եք, work in progress limit-ը մեկ էլ։ Օրինակ Scrum-ի մեջ տենց բան չկա, բայց ասում եմ, եթե դու Scrum բան ես անում, օրինակ ես, տեսեք, work in progress limit-ն եմ օգտվում։ Իմ մոտ այն in progress-ում չեմ թողում շատ հավաքվի, то есть այնտեղ 2-ից ավել չեմ թողում task լինի in progress-ը հատկապես էլի։ Այն ինչ որ ին վրա լավ կուտակվում է, բայց այն ինչ որ իրանց վրա է, դնում եմ լիմիտ, որ իրանք տենց իմանան էլի։ Այս տեսեք էլի համեմատությունն է, տեսեք what Kanban does not talk about։ Ոնց Kanban-ը չի խոսում coaching-ի servant leadership-ի մասին։ Հիշում եք, որ ասում էի servant leadership-ը։ Kanban-ի մեջ տենց բաներ չկա, որ պետք է լինի Scrum master, որ ինքը պետքա coach անի, թվում, տենց բաներ չկա։ Building feedback loop, հա, feedback loop-ը չկա։ Հիշում եք, ինչ էր feedback loop-ը։ Այդ իմ մոտ է, որ ես տենց ժամանակ դեմո եմ անում, feedback եմ հավաքում, բայց ընդհանրապես Kanban board-ի մեջ այդ feedback loop, feedback վերցնելու բանը չկա, որովհետև եթե մենք օրինակ Scrum-ի դե տենց է, հենց էտա։ Հիմա ես Scrum բան եմ անում, ես merge եմ արել, ես feedback վերցնում եմ, որովհետև ես չեմ ուզում տենց անսահման այդ flow sense գնա ու ես feedback չունենամ, ես demo եմ անում, որ feedback վերցնեմ։ Իսկ building feedback, իսկ բանը Scrum-ի ամենալավ գծերից մեկն է նա, որ ես հստակ շաբաթը մեկ կամ 2 շաբաթ մեկ demo եմ անում, վերցնում եմ։ Հիմա այն ինչ որ չունի Kanban, այսպես ասած, ես վերցնում եմ Scrum-ից, հասկանում եք։ Ես այդ երկու framework-ի լավագույն ոնց որ բաները merge եմ անում, օգտագործում եմ։ Կամ goal driven delivery Kanban-ի մեջ մի տեսակ goal չկա, ասես ինչ եկավ անում ենք, ինչ եկավ անում ենք։
Իսկ այնտեղ հստակ ասենք սպրինտի համար գոլ ենք չէ դնում, գիտենք ինչ ենք տալու։ Բայց ես էլի ինչ որ մրջ եմ անում, ես էլի գիտեմ, որ ես ճիշտական բան եմ անում, բայց ես գիտեմ այս երկու շաբաթվա գոլս որն է, ինչ եմ ցույց տալու պարտներին, բանի, stakeholder-ին ինչ եմ դեմո անելու, գիտեմ էլի։ Definition of production ready product չկա, այսինքն բանը այդ հստակ վերջում ինչա դառնալու product, ինքը կամբան անսահման տենց unlimited գնում է։ Իսկ բանը Scrum-ի մեջ ես հստակ գիտեմ, որ ես 5 հատ իտերացիա արեցի, 6-րդը մի հատ խոշոր ռիլիզ եմ տալու, ես գիտեմ այդտեղ ինչ նոր ֆիչերներ եմ տալու խոշոր։ Kanban-ը մի տեսակ sense այդ օրինակ ես իր այդ պահը չեմ սիրում, որովհետև շատ ժամանակ եթե դու Scrum-ի հետ իրան չխառնես, մի տեսակ sense relax վիճակ է լինում թիմի մոտ, որտեղ չէ գոլ չկա, դե հաստեղից մտնում է, անդերից դուրս է գալիս, ստեղից մտնում է, անդերից դուրս է գալի, էլի ինչ որ հստակ գոլ չկա վերջում։ Դրա համար ես Scrum-ից էդի վերցնում եմ, օգտագործում եմ։ Մենք լրիվ նոր product վերցնենք, այդ դեպքում իրոք Scrum-ը հարմար կլինի։ Հաստատված բան կանենք, որտեղ մենք գոլ ունենք, մենք դիանթ անենք, որ ունենանք այս պատկերը, պրոյեկտի այս պատկերը ունենք, product-ի այս պատկերը ունենք։ Իսկ եթե ongoing է, եթե վերցրել ենք էսից ենք անում, դրա համար Kanban-ը կամ Scrum-ը շատ կոչնի կլինի կիսատ վերցրած պրոյեկտի համար։ Ավելի շատ ոչ թե կիսատով կարանք define անենք, ուղղակի հասկանալով թե ինքը ինչքանով է արդեն պատրաստի այդ product-ը շուկայում, հիմա կարող է ես իրան կեսից վերցնեմ, բայց էլի ես Scrum-ով գնամ առաջ, որովհետև իր մոտ հələ շատ նոր ֆիչերներ է պետք անել, հələ հիմնական մասը շուկա դուրս եկած չի, էլի, կարող է ես, նայած ես որ փուլում եմ վերցրել այդ product-ը, դրանից է կախված։ Okay, հաջորդը extreme programming-ն է, երեխեք, սա էլ է մի քիչ կարևոր էլի framework է, հիշում եք, չէ, այն կլորը որ նկարի։ Չէ, Scrum-բանի հետ էս կապ չունի։ Ինչն է լավացնում։ Ստե մի քիչ խոսալու ենք կոդի որակի մասին։ Ինքան է նույն բանը շրջանած գնում, ինչև հասնի։ Այս շրջանը բանը հիշում եք, այս վերևը լիններ, այսինքն այս լինի ամբողջ ֆիլոսոֆիի մեջ գտնվում է agile-ը։ Այսինքն իրան հատվող Kanban-ն է, Kanban։ Այսինքն Kanban-ը ինչ որ բաներ ունի agile-ից վերցրած, ինչ որ բաներ ունի lean-ից վերցրած, այստեղ Scrum-բանն է, այսպես ասած։ Իսկ agile-ի տակ ցավ բաներն է գցած, Scrum-ն է, XP-ն է, այսա որ հեսա խոսելու ենք, XP, XP programming, FDD, մի վարքյան, FDD-ն է, հեսա այսել կնայենք, feature driven, այս նկարը հիշում եք, ձեր սլայդերի մեջ կա, feature driven delivery-ն է, TDD-ն է, test driven development, էլ ինչ կար ստեղ, crystal-ն է, մա տեսնում եք ինչքան շատ framework-էր կան, որից մեկը Scrum-ն է, որ բոլորին հայտնի է, դրա համար ասենց բոլորը Scrum են անում ու բոլորին թվում է, թե որ Scrum-ը ուրեմն agile է, վերջ, ուրիշ framework չկա, բայց այս կոպիտ ասած այս agile-ի տակ հələ տեսեք ինչքան շատ framework-եր կա։ Kanban-ը ասած մի քիչ mix է, որտեվ Kanban-ը մի քիչ agile է, մի քիչ lean-ից վերցրած, այդքան էլ agile չի, էլի Kanban-ը։ Ու XP programming-ը շատ, հիշում եք, շատ եմ ասել, Scrum-ի հետ են շատ բան անում, հիբրիդ են անում, երկու framework-երը իրար հետ օգտագործում են։ Դրա համար XP programming-ը մի հատ մի քիչ ավելի նոր բան է, մանրակրկիտ կնայենք։ Այս XP programming-ի հիմնական practice-ներն են, սրանք ինչ եմ կարևորում, որ դուք իմանաք, որտեղ քանի որ դուք տեխնիկական background չունեք, այս էլ կոդի որակի հետ է կապված, դուք որպես project manager սենց բաների վրա պետք է ուշադիր լինեք։ Հիմա հերթով կգնանք whole team։ Որոշ բաներ կա կտեսնեք ինքը համընկնում է դաժե Scrum-ի principle-ների հետ ու вообще agile-ի, էլի։ XP programming-ի մեջ ասում է team-ն է այդ deliverable-ի պատասխանատուն, accountable-ը team-ը։ Այսինքն այդ ամեն ինչի բանը, stakeholder-ը չէ, սեփականատերը այսպես ասած, այդ team-ն է։ Այս հեշտ է, այդտեղ տեխնիկական բան չկա, բայց սա կտեսնենք։ Planning games-ը Scrum-ի մեջ, օրինակ, բոլոր տեսակի planning-ները հլաս է։
հələ ասեք sprint planning ունեինք, էլ ինչ ունենք, release planning ունեինք, բոլոր տեսակի release planning-ները այնտեղ տենց է կոչվում, այս XP մեջ կոչվում է planning games։ Ցանկացած meeting, որ իրանք հավաքվում են planning անելու, կոչվում է planning games XP մեջ։ Հաջորդը on-site customer-ն է։ XP framework-ի մեջ երեխեք բանը կարա PO չլինի։ Այդ PO-ն կարա լինի on-site customer-ը։ Այդ այն customer-ն է, որ ինչ որ մեկին, այսպես ասած, dedicated բանը stakeholder-ը քեզ տրամադրել է, այսպես ասած, իր աշխատողն է, քո թիմից չի, PO-ի նման մի բան է, հա, որը որ անընդհատ քո հետ է, օրինակ Ռոզա, ձեր application-երից որ անում էիք, բանկից ինչ որ մեկը կար, չէ, որ աշխատում էր IT թիմի հետ, ով էր, դու էր, դու քո կտորով։ Ամեն մեկը տես, ամեն մեկը այդ period-ում եղել եք on-site customer, դու եղել ես այդ period-ում on-site customer։ Իրանք PO չեն ունեցել, PO չունեն, չէ, կարծեմ։ Այն ժամանակ դուք տես լինում է, դες եթե կարա PO-ն որպես այդպեսին տես dedicated PO չլինի, կարող вообще չլինի PO։ Բայց պատվիրատուն ունենում է մի մարդ, որը որ անընդհատ քո հետ չէ, նկատի ունեմ թիմի հետ կամ project manager-ի հետ անընդհատ աշխատում է ու ինքն է priority-ները ասում, որ էսա կարևոր, մեր մոտ սենց է, մեր մոտ process-ը սենց է, դրա համար այդ feature-ը օրինակ ամենաառաջինը պետք է անեք, էլի, այդ on-site customer-ն է, ինչի հիշում եք այն ժամանակ է Scrum-ը որ անցանք, ասեցի օրինակ PO մենակ տենց որպես պաշտոնական տենց անունով պարտադիր պաշտոն, այսպես ասած, role դա մենակ Scrum-ի մեջ է որ կա PO։ Հատ ուրիշտեղ կարող вообще լինի product manager, մի հատ ուրիշտեղ proxy customer, ստեղ օրինակ on-site customer, PO-ի դերն է տանում։ On-site customer-ն ու ասում անընդհատ practice-ը դա, որ ասում անընդհատ այդ on-site customer-ին քեզ մոտիկ պահի որպես project manager, դու իր հետ դե անընդհատ աշխատես։ Իմանաս ում են տրամադրում քեզ համար որպես on-site customer ու անընդհատ իր հետ աշխատես։ Հաջորդը small release-ներն է։ Տեսեք, ստեղել ինքը տենց հստակ iteration-ներ չկա այս XP programming-ի մեջ, ինքը չի նշում, որ դու պետք է ունենաս իրար հավասար iteration-ներ, բայց ասում release-ները փոքր լինի։ Փոքր release-ների դեպքում հեշտ է երեխեք, թե testing-ը, թե կոդը գրելու տեսանկյունից էլի, release տալու տեսանկյունից, կոդը review անելու տեսանկյունից, ինչքան ինքը փոքր լինի, իր այդ ոնց որ branch-ը փոքր լինի մրջանելու համար, այնքան ավելի հեշտ է լինում նաև կոդ review անողի համար։ Դրա համար ասում եմ փոքր release-ներով պահեք։ Հաջորդը collective ownership-ն է, ասում եմ բոլոր կոդերը, որ գրած, ասում եմ պետքա բոլորին է լինի, ոչ թե դու ինչ-որ մի կտոր տուրես մի developer-ին ասա, այս քոնն է, կոդ գրողի տեսանկյունից համար։ Մի հատ ուրիշ կտոր տուր սրան, ու մեկը մյուսի կտորներից տեղյակ չլինի, չի կարելի, ասում եմ, պետքա այդ ownership-ը բոլորը ունենան հասանելիություն բոլոր կոդերին։ Ու ամեն անգամ որ մեկը ասենք թե integrate-ը անում կամ merge-ը անում, որ բոլորը տեսնեն ինչ է merge-արել։ Ամեն մեկը իր կտորը իր կոմպի մեջ ոնց որ նոր branch-ը սարքում, իր կոմպի մեջ գրում է, չէ՞, այդ բանը, այդ կոդը, ու պետքա հեսա հաջորդ բանը ուրա integration-ը, continuous integration-ով կասեմ։ Ու հետո որ գրու վերջացնում է integrate-ը անում ընդհանուր ռեպոզիտորիային։ Այդ ընդհանուր որտեղ որ կոդը գրում է, դա GitHub կլինի, GitLab կլինի, դա on-line մի հատ տեղ է, որտեղ որ կոդերը պահվում է, թե իր versioning-ով, source history-ով, ամեն ինչով պահվում է, ու ամեն անգամ դու որ գրում ես, միացնում ես այդ ընդհանուրին։ Ու ասում է, որ բոլորը պետքա դրա այդ ոնց որ մյուսը պետքա տեսնի քո գրած կոդը, որտեղ լավ է որ ոնց որ մի հոգուց ավել էլի այդ կոդը տեսնի։ Համ access-ների խնդիր է, համ էլ ոնց որ բոլոր նախ եւ առաջ պետք է access ունենան, որ տեսնեն այդ ով ինչ է գրել, ու պրոստը այդ ownership-ի բանն է, որ ասում է չպիտի լինի այսքան կոդերը իմն է, այնքանը քոնն է, պետք է այդ ownership-ը բոլորին է լինի։ Դա XP programming-ի կարևոր practice-ներից մեկն է։ Դες coding standard, օրինակ մեր մոտից երեխեք ունենք ծրագրավորողներ։ Coding standard-ներն են, որ որոշակի ստանդարտներ կան, որոշակի օրինակ, չգիտեմ, նշանակումներ են անում, հայերը ոնց են ասում դրա։ Ոչ որ բան է, ասենք ինչ որ կլասերի անուններ եք որոշում եք ինչ որ դասակարգումներ եք որոշում կոդերի ինչ որ, եւ դա լինի բոլորի համար նույնը, то есть եթե մենք համարում ենք օրինակ, չգիտեմ,
ռոլերին թվեր ենք տալի, այս ինչ ռոլը 1-ն է, այն ինչ ռոլը 2-ն է, մյուսը 3-ն է, պետք է դա նույն ձև բոլորը օգտագործեն, այսինքն նույն ստանդարտով լինի ու կոպիտ ասած, այդտեղ մի հատ էլ բան կար, հետաքրքիր է, ասում պետք է միշտ 5 հոգի գրեն այդ բոլոր կոդերը, պետք է նայես, քեզ թվա թե մի հոգի է գրել։ То есть համել այդ կոդ գրողի ձեռագիրը, էլի, այսպես ասած, պետք է նույնը լինի։ Ու համել, որ իրար հետ աշխատի։ Կոդը լինի բարձ, հասկանալի ու կորչ։ Ու բան։ Ու մաքուր, ավելորդ կոդեր պետքա չլինեն, հա։ Simple պետքա լինի, մահացած կոդեր չլինի եւ այլն։ Sustainable pace-ը հիշում եք, այս բանի մեջ էլ կար, agile-ից է գալի։ Ինչ է sustainable pace-ը։ Այստեղ էլ XP programming-ում էլ ասում եմ, պետք է կայուն լինի, պետք չի overtime աշխատասն։ Continuous integration-ը, այս ամենակարևորը այսօրվա օրով բան է, սրան ավելի շատ բաները ծրագրավորողները CI են ասում, CI, continuous integration։ Այս ինչ է ասում ամեն անգամ կոդը, որ գրեցիր, վերջացրեցիր, պետքա merge-անես ընդհանուր ռեպոզիտորիա։ Այդ ընդհանուր GitHub, GitLab, որ ասում եմ, այդտեղ պետք է ամեն անգամ մրջանի։ Ու ինչ է ասում, լինում ասեն կամ 2-3 օր գրեն իրանց կոմպի մեջ թողեն, լոկալում թողեն ու ոնց որ integrate չանեն, ասում եմ, տենց չկարելի, պետք է ու սրան գիտեք ոնց է ասում continuous integration-ին, ասում եմ, սա պետք է լինի daily hygiene, օրվա հիգիենա, կոդը ամեն անգամ գրելու, դի մրջանես ընդհանուր ռեպոզիտորիա։ Ոչ թե լինի spring cleaning, ոչ թե ասում աշնանային, գարնանային ուբոր կա, այլ դու ամեն օրյա քո հիգիենան պետք է լինի, որ կոդը գրեցիր, integrate անես, գրեցիր անես, անընդհատ, ու դա լավ է, որտեվ եթե մանավանդ unit test-եր է գրած լինում, նախապես ամեն անգամ merge-անելուց ինքը այնտեղ եթե կա automation, սկսում է ստուգել, ու ամեն անգամ քո local կոդը, որ merge ես անում, եթե ինչ որ սխալ եղավ, եթե ավտոմատացրած բան ունես, ինքը sense բան անում։ Կարմրում է, այնտեղ բան է տալի, էլի, նշան է տալի, որ մի բան սխալ է։ То есть ավելի լավ չի, որ դու ինչքան շուտ հայտնաբերես սխալը ընդհանուր merge-ից հետո, այնքան ավելի շուտ հետ կբերես հասկանալ խնդրեմը ինչու՞։ Եթե կանաչա, ուրեմն փաս է արել, էլի։ Այս system metaphor simple design-ն է, այս էլ դա, որ բոլոր կլասերի անունները, մեթոդների անունները, փոփոխականների անունները, այն ինչ որ որոշում են, բոլորը իրար հետ պետքա որոշեն ու պետքա դա simple լինի, բարդ չլինի։ Pair programming-ը ամենահայտնի practice-ներից է այս XP programming-ի մեջ, ինչա նշանակում։ Երկու հոգի նստում են իրար դեմ դիմաց, մեկը կոդը գրում է, մյուսը review է անում։ Մեկը գրում է, մեկը ստուգում է։ Հետո փոխվում են, այն մյուսն է գրում, այն մյուսն է ստուգում։ Էսի ամենակարճ feedback loop, որ ասում ենք, feedback loop, չգիտեմ, թող 2 շաբաթ անցնի, հետո ցույց տանք դեմո անենք, խնդրեմ տեսնենք, հետ գանք փոխենք, ասում ենք, վաու, թույն է 2 շաբաթը լավ շուտ ենք գտնում bug-ը, defect-ը։ Ամենակարճ loop-ը այս pair programming-ն է, որ վայրկյանների ընթացքում bug-ը բռնում են, սխալը, defect-ը բռնում են։ Մեկը մուտք անում, մեկը ստուգում է։ Հա, դու էլ իր մուտք արածն ես ստուգում։ Ու դու պատկերացրու, ես հիմա ծրագրավորողները մեկը գրում է։ Այսինքն ճիշտ է, մեր սխալ մուտքարածը, բայց մեր մուտքարածը։ Հա, ուզում ասեմ դուք, բայց դուք ծրագրավորում չեք անում, մուտք եք անում, ծրագրի խնդիրն եք տեսնում։ Բայց էլի դուք գտել եք մի հատ աշխատելա ոչ, որ ամենակարճ վայրկյանում գտնում եք սխալը։ Հիմա պատկերացրեք, էսի ծրագրավորողը մեկը կոդը գրում է, մյուսը ստուգում է։ Հետո փոխվում են։ Համել սրա լավ է, որ ասում է knowledge share է լինում։ Մանավանդ եթե այդ երկուսից մեկը լավ ուժեղ ծրագրավորող է լինում, այն մյուսը իրանից անդադ սովորում է, նրա գրած կոդն է նայում, հետո սա է գրում, նա է նայում։ Ինքը շատ լավ տրեյնինգի բան։ Բայց սա դանդաղ հիմա հայա չէ։ Ասա, արել ես դու։ Ես ասեմ 42 Երևանում է, անցած տարի սովորում։ Ինքը դեռ նոր էր բացվել։ Թումոյում։ Հա։ Այնտեղ բան էին կանում, ասենք տալիս են հանձնարարություն, այսը պիտի անես այսին ժամկետում։ Դու անում էիր, գրում էիր, commit էիր անում, քո հետ սովորողներից ինչ որ մեկը դա ստուգում էր։ Եթե ասում էր օքեյ է։ Commit անելին չեմ հատ ասա, բան ես անում, ես անում ծրագիր ու քո
ասենք թե ես անում եմ Հասմիկը ստուգում է, եթե Հասմիկը ստուգում է, ասում է всё օքեյ է, դա գնում է, այդ նախապես արդեն կոմպն է ստուգում, որ ասում է հա, էսրանք կա։ Automated տեստավորում է գնում։ Ու ինքը սենց պտիչկա է տալիս, ու ասում ես հաջորդ արդեն քո առաջադրանքին։ Իսկ եթե օրինակ Հասմիկը տեսնում ես, որ մի բան սխալ եմ արել, գրում է, էսի սենց պիտի փոխես։ Դու մի հատ էլ էդի ստուգում ես, անում ես, ուղարկում ես, արդեն կարող է Արմինը ստուգի ու գնում է արդեն ամենավերջում համակարգիչը ստուգում է, պլյուսիկը գնում է դու ես առաջ։ Ես ուղղ եմ ասում, արդյունավետ է միանշանակ մի քանի անգամ, բայց եթե մի հոգին գրում է մյուսը ստուգում է, այն մյուսը պաստորեն չի աշխատում, այսպես ասած չի գրում։ Չէ, դու այդ ընթացքում ուրիշ բան ես ուրիշ ես գրում։ Առաջադրանքը ես անում եմ։ Ես արեցի ու վարկեցի Հասմիկին, Հասմիկն էլ իր կոդն էր գրում, իր կոդն էլ ուրիշ ինչ-որ մեկն էր ստուգում։ Նայ, այդ ընթացքում ինքը պարապ չի նստելու, ինքն էլ ուրիշին է ստուգելու։ Ես հաջորդ ես Հա, դա շատ ժամանակ դու քո սխալը չես գտնում, իսկ որ ուրիշն է քեզ ստուգում։ Այս շատ լավ բաներ ասա։ Ես կարծում եմ, արդեն կայացած նորմալ խոսքի Ծրագրավորողները։ Հալեվորը ոնց էր կոչվում, ջունիոր չէ։ Սենյոր դեվելոպերները այս մեթոդով չեն աշխատում։ Ոչ, հենց այո, հենց XP programming-ը ինքը, որ այս practice-ը ինքը ամենամճուր թմերի համար ամեն մարդ չի կարա։ Այո, ու քեզ թվում է որ senior developer-ը սխալ չի անելու։ Չէ, անում է։ Հակառակ գիտես ինչ են անում, այդ senior-ի հետ մի քիչ middle են դնում, մի քիչ թույլին մեկին դնում են, այս թույլին էլ աճացնում են այս senior-ի հաշվին։ Ու անում են pair program։ Այդ շատ լավ է, այդ սենյորը համաձայնի։ Սենյորի իրավունքի Իրանք շատ ուրախ են երեխեք, էսա շատ լավ պրակտիկա է, հա, որովհետև նայ, այդ իրա թո հենց հիմա իրա սխալը բացահայտվի, քան թե 5 օր հետո, ավելի լավ չի։ Ոչ մեկ էլ անթերի չի։ Նայ, այս վերջերս ծրագրավորողների հետ եմ խոսում տարբեր կամպանիաներից, նոր Հայաստանում սկսել են անել սենց բաներ։ Ծրագրավորողներն ունեմ, օրինակ հարցնում եմ սենց բան կյանքում արեք pair programming, մարդկա ասում է չեմ արել։ Բայց արդեն կամած Հայաստանում էլ ինքը սկսում է տարածվել ու կոդ գրելը սկսում են տենց զույգերով գրել։ Հələ ավելին ասեմ, կարա լինի, որ դեմդիմաց ֆիզիկապես նստած չեն, մեկը մի հատ ուրիշ երկրում է, մյուսը ուրիշ երկրում, screen-ը share են անում ու իրար հետ անում են pair programming։ Սինխրոն աշխատում են, ընտիր աշխատում է։ Հա, օրինակ ես մենակ աշխատել չեմ սիրում, եթե ես մի բանի շուրջ 2 հոգով ենք մտածում, կաղանից թույն գաղափար է ծնվում, բայց որ մենակ եմ ես մտածում, մի քիչ երկար է տևում, մի քիչ գնում եմ սթակ եմ լինում ինչ-որ մի բանի վրա, էլի։ Ես ասում եմ ինձ լսում են, հետո իրանք ասում են ես եմ լսում, ու ընթացքում հատկամ այդ լավ բան ծնվի, ու այդ շատ լավ օգնում է։ Այս ամենա իրանց հայտնի բաներից, practice-ներից մեկն է, refactoring-ը, ինչ է նշանակում refactoring։ Refactoring նշանակում է գրած կոդը, եթե ինչ-որ մի սխալ, նայ, ինչ են անում, կոդի performance-ը առանց փոխելու, այսինքն եթե ես ունեմ այս button-ը ունի այսպես գործողություն, ֆունկցիա, որ պետք է սխմեմ, ես ինչ բան անի։ Էլի սխմում եմ ես ինչ բան անելը, բայց ես իր տակից, իր կոդը լավացնում եմ, օրինակ, հենց այդ քո ասած դես մահացած կոդերն եմ հանում, duplication-ներ կան հանում եմ, չգիտեմ, էլ ինչ եմ անում։ Եթե մի հատ ինչ-որ solution եմ գտել, օրինակ, չգիտեմ, user-ի, ասենք mail գրելու վալիդացիան, input data-ի վալիդացիան, հա, ասենք դաշտը mail գրելու դաշտը, ինչ-որ նոր վալիդացիա եմ գտել, որը լավ միջոց է վալիդացնելու համար, որ դա mail է։ Հիմա եթե ես ըստե փոխեմ ու իմ հազարատ էլի տես դաշտեր ունեմ իմ համակարգի մեջ, եթե չգնամ բոլոր տեղերում փոխեմ, Անդա արդեն հավաքում եմ ես technical debt։ Technical debt նշանակում է տեխնիկական բարդությամբ ուսից կուտակում, հասկանում եք։ Այսինքն եթե ես ասում եմ, այս կտորի վրա մի հատ լավ solution գտա, կոդի level մի հատ լավ լոգիկա գտա, ասում եմ դու ամենտեղ գնա փոխի։ Ու ինչքան որ դու փոխում ես լավացում ես, այնքան քո համակարգի performance-ը լավանում է։ Հիմա refactoring-ը դա ինչ ասում, ասում է իր external ֆունկցիոնալը նույնն է թողում, էլի նույն ֆունկցիոնալը ունենում է այդ կոդը։ Տակից լավացնում ես կոդը ու անընդհատ refactor ես անում ու անընդհատ ինքը այդ вообще refactoring-ը ասում է անընդհատ արա, то есть եթե դու ինչ որ բան գնացիր fail արեց, հետ եկար, ուղղեցիր,
ինչքան տեղ կա, որ այդ լոգիկան օգտագործվել է, պետք է ուղես։ Ու տենց պետք է որ որակը լավ որակ լինի, որ վաղը մյուս օր scalability ունենաս, performance-ը կարողանաս լավացնես պլատֆորմիդ, հա, սիստեմիդ, ասա։ Այդ համար պիտի իրենց սիստեման լավ պատկերացնեն, որ սիստեմայի մեջ իմանան էլ, սիստեմայի մեջ որտեղ այդ լոգիկան շատ օգտագործվել, արդեն կարողանան այդ ֆունկցիաները ճիշտ ձևով։ Օրինակ մերոնք մի բան որ տենց փոխում են, քանի որ նոր են այդ երեխեքը, սիստեմին լավ չեն պատկ, այսինքն այդ արխիտեկտուրնի սկզբում որ գծվել է, այս երեխեքը չեն եղել, նոր են եկել։ Ու մեկ էլ ինչ որ մի հատ ստրուկտուրա են փոխում, մեկ էլ ինձ ասում են, Տոմ, հələ հիշի, այս ստրուկտուրայից էլ որտեղ կար, որ գնանք նայենք հանգած չտրակին, դե որտեղ դե բան ենք փոխել։ Դե քանի որ սաղ էջերանգիր գիտեմ որ դե ինչ ստրուկտուրա է օգտագործված, տենց իրար հետ ասում այսինչ տեղներ մտնում են, տեղել են փոխում։ Դե իրանք չեն հիշում։ Ասենք ինչ որ կոմպոնենտ կա միտեղ օգտագործած, ես հիշում եմ դա որ էջի վրա էր, ասում եմ այսինչ էջը հələ գնա նայ, այնտեղ էլ կա այդ կոմպոնենտը, որ էդ էլ փոխես, ասենք, կամ այնտեղ ինչ որ լավ բան կա, վերցնես տեղ էլ օգտագործես, էլի։ Կոդի մեջ կամ։ Հա։ Կոդի մեջ, որտեվ իրանք все-таки շատ մակերեսային են այս երեխեքը, էլի, գիտես, monkey coder են։ Այսինքն երեխեքին, քանի իրանք հələ junior են, իրանք ասում են monkey coder, այն որ ուղեղները անջատած մենակ կոդ գրեն, էության մեջ չեն մտնում, այսինքն բիզնեսի էության մեջ, այսինքն սիստեմի լավացնելու, ոնց որ տուպը ինչ տաս ինքը նստի արագ-արագ անի, բայց մի քիչ կաճեն, արդեն այ որ ասում ենք engineer, software engineer-ը այդ կոդ գրողը չի, էլ այդ ինժեները այդ մտածելակերպն ունի, որ այդ ստրուկտուրաները, կոմպոնենտները ինքը լավ պատկերացնում, այնքը քեզ solution կարա առաջարկի, բայց այս junior-ները չեն, որ հələ իրանք ինչ տվել են թող այդ անեն, էլի գոհենք։ Իրականում դե լավ է, team lead-ը կա, տենց հարցերը team lead-ի հետ։ Բայց դե երեխեք պիաճ են դառնում team lead, էլի վերջում։ Refactoring-ն է ուրեմն ինչ է երեխեք։ Բարելավելու է։ Հիմա նայեք, օրինակ մեր product-ը որ նոր վերցրեցինք, իրանք ինձ ասում էին, Տոմ, պետք է 2 ամիս բիզնեսին ասես, մեզնից ոչ մի նոր feature չուզի, մեր 2 ամիս զբաղվելու ենք refactoring-ով։ Ասում վատեք, չի կարելի տենց բան անել։ Իրականում agile-ի մեջ մենք կանցնենք առանձին մեծ թեմա ունենք եւ այդ technical debt, տեխնիկական պարտքը որ կուտակում են ու այդ պարտքը ոնց պետքա մարես, այսպես ոնց է վարկ որ վերցնում ես տոկոսներով մարում ես։ Նույն ձևի ասում եմ թե դու մի բան այսօր չարեցիր, refactoring չարեցիր, չուղեցիր, 3 ամիս հետո կարողանաք նենց բագ լինի, որ դու ավելի շատ ժամանակ ես ծախսելու դա ուղղելու վրա։ Ու սրա վրա այդ մեծ թեմա ունենք, բայց ինչ էի ասում։ Հա, այդ որ, հա, ինչ ասում այդ practice, ասում եմ դու տես մի թող կուտակվի, որ հետո բիզնեսին ասես մի ամիս նոր feature չուզես, ես refactoring-ով եմ զբաղված։ Այլ ինքը ասում է իտերացիա բայ իտերացիա, կարող է իտերացիայի մեջ մի հատ նոր feature անես, բայց փուճուրիկ բան գցես մեջը, refactoring-ի task գցես, փոխես, էլի, որ այդպես չերևա բիզնեսի աչքին, էլ, որովհետև իրականում բիզնեսին ինքը չգիտի այդ ինչա։ Իրան որ դու ասես technical debt կա ու ծախսա, technical debt-ը ինքը ծախսա, այսինքն դու այդ 2 շաբաթը ծրագրավորողներից նոր feature չենք ուզում, բայց վճարելու են, չէ՞, ծրագրավորողները նստելու են այդ technical debt-ը փակեն, այսպես ասած refactoring անեն։ Բիզնեսը ինքը վարկը հասկանում է, բիզնես վարկը հասկանում է, որ ժամանակը փող է, բայց սենց բանը չի հասկանում, որ իրան ասես, ուշում պետքա փող տրամադրես, ռեսուրս տրամադրես, մենք պետքա refactoring անենք, իրանք չեն հասկանում։ Դրա համար ասում եմ մանր-մանր արա, որ իրա վրա էլ չերևա։ Շատ ժամանակ կարաս դու նստես իրան բացատրես, ասես այն նայ։ Գիտես, ասես, եթե դու հանգարց նոր տարիա կամ մարտի 8-ա, մի հատ վեբսայթում այդ ակցիա ես հայտարարելու, մի անգամից, չգիտեմ, 20000 user-ա մտնելու ու օգտագործելու է քո վեբսայթը, վեբսայթը գմփալու է։ Ուզում ես հենց sense բաներ ես բերում, ինքը չէ, ասում, դե ուրեմն պետք է ոչ մի չգիտեմ, մի շաբաթ, 2 շաբաթ 10 refactoring կա, այնտեղ խնդրեմ կա։ Հա։ Պետք է բացատրես իրանց։ Մեր կազինոն 2 ամիս առաջ refactoring արեց, ու մեզ խնդրեց, որպեսզի մենք ոչ մի task նոր provider-ով միացնելու չբացենք։ Քանի որ այդ բոլոր pending task-երը գրում են սխալ են միանում, սա regulation-ները սխալ են միացվում, այսինքն եթե UK-ը UK regulation-ի վրա դնում են եսի մի հատ գիտես regulation-ը, ու այդ ոչ մի ձևով ոչ բիզնեսին օգտարես ոչ իրաց։ Այսինքն հասել էր ստեղ, որ իրանք ասել են stop, ոչ մի բան չեք ուզելու։ Ոչ մի request
չենք արել։ Իրականում իրանք refactoring-ը բավականին մտնեց, հիմա ավտոմատացրել են բոլոր request-ները նախ ավտոմատագրում ու նման սխալ միացումներ չի լինում։ Իսկ թվակի վերելերում հասկացրեցին դա ոնց է աշխատում։ Պետք է պրոստը հասկացնել։ Շատ ավելի մեծ օգուտ բերեց հաստատ, կամ որ ամենը Գիտեք, մեկ էլ ինչի՞ց է լինում, այդ մեկ էլ ինչի՞ց է կուտակվում այդ technical debt-ը, որը պետք է refactoring-ով լուծես, էլի, որ նայեք, շատ ժամանակ պարտները, նայեք, sprint-ը գնում է, քեզնից արագություն են ուզում են շուտ, քեզնից velocity են ուզում, դու ինչ-որ բաներ կա, որ կարայր ավելի որակով գրեր այդ կոդը, բայց քանի որ քեզնից արագություն են ուզել, դու կարճաժամկետ մի հատ թափով լուծում ես տալի կարճաժամկետ, դու որպեսզի sprint-ը օրինակ, չգիտեմ, fail չանես։ Նայ շատ ժամանակ պարտները ասում է ոչինչ, դու ինձ տուր դեֆեկտավոր բան, product, բայց դու ինձ տուր ես դի շուկա մտնեմ։ Շատ ժամանակ իրանք չեն կրճատում scope-ը, ասում ես ինչ կլի, գոնե scope-ը կրճատի, ես տեղավորվեմ քո տված ժամանակի մեջ։ Կամ էլ scope-ը թող նույնը մնա, ժամկետները երկարացրու։ Ոչ են անում, ոչ են, ասում է չէ, կարճ ժամկետում իմ ուզած scope-ը պետք է տաս։ Բանը ծրագրավորողներն էլ ստիպված տենց կարճաժամկետ արագ լուծումներ տալով հավաքում են իրենց ուսին technical debt-ը, որը հետո պետքա վճարեն, refactoring պետք է անեն։ Դե կարող է բիզնեսը այդ որ շուտ մտնի շուկա այնքան փող աշխատի, որ refactoring-ը իր Կարող է, կարա տեսնել, որտեղ ինքը ունի մրցակիցներ, որոնք ավելի շուտ են մտնում, ինքը ուզում է, մեր կամպանիան կոնկրետ տենց է։ Այսինքն ինքը երբեք չի սպասում, որ bug free product զարգես նոր մտնի շուկա։ Ինքը վարկյանը իր համար փողեր է։ Մյուսը երեխեք test driven development-ն է, էլի կոդի որակի հետ կապված, ինչ են անում, նայեք, սկզբում տեստն են գրում, հետո կոդն են գրում, նայեք, ինչ որ ամեն մի փոքր լոգիկայի համար, հա, ֆունկցիոնալի համար, գրում են իրան համապատասխան տեստը, հետո run են անում, հետո գրում են կոդը, դրան համապատասխան, տեստ, նայեք, ոնց էր առաջ develop էին անում, հետո տեստ էին չի անում։ Հիմա ասում եմ այդ ամեն փոքր ֆունկցիոնալի համար իր կոդը գրի, իր տեստը գրի, լոգիկան տեստը գրի, հետո կոդը գրի, հետո որ run ես անում, շատ որակով է, հետո run ես անում։ Հիմա որ run-ը անում, ընդ կամ fail-ը անելու իր գրած կոդը, կամ pass-ը անելու։ Fail արեց կարմրում, ասում եմ գնա ստուգի, գնում է իր կոդի մեջ մանագալի որտեղ է սխալը, ուղում է, մեկը տեսնում է արդեն pass եղավ։ Ու ինչ ասում, ասում որ pass եղավ, հետ գնա refactor արա։ Տեսեք սխալը որտեղ է, թե ուրիշ տեղեր կա, էլի ուղի։ Ասեք ծրագրավորողներ։ Ես հենց այդ բանն էի ասում, որ այդ նախորդ գրված է, հենց այդ մեր ամենավերջում համակարգչի ստուգելն էր, որ ինքը նախապես թեստը գրված է, մեր ծրագրավորողներից մեկն էր ստուգում, հետո ավտոմատ էր ստուգում։ Եթե արդեն այդ ավտոմատը ցույց էր տալի fail-ը, ուրեմն համ ին վրա, որ գրում եմ, ին վրա էր։ Համ է ստուգողի վրա է չեպ է, հա։ Այսինքն մենք ինչ ասում, ասում աշխատեք մինչև 90% coverage եթե ունենանք բոլոր ֆունկցիոնալների համար տեստեր, ունենանք perfect-ա вообще, պատկերացրեք ինքը ու դու եթե այսքան տեստերի coverage ես ունենում, այդ ավտոմատացում է գնում, դες ամեն անգամ կոդը գրելուց մրջանելուց տեստը կա արդեն պատրաստի, ինքը մի հատ ավտոմատ ստուգում է, համապատասխան ճիշտ է գրել կոդը, թե չէ։ Ու ինքը շատ որակը լավացնում, էլի հետագա բագերի, դեֆեկտների, էլի ինքը TDD է կոչվում, այն հիշում եք, որ գրեցի TDD, Test Driven Development։ Մենք բոլոր practice-ներից քանիսը կարելի է միաժամանակ։ Բոլորը։ Իրականում այստեղ բարդ բան, այդպես ահավոր չկա։ Գիտես ամենածախսատարը որն է։ Հեսա ասեմ ես քեզ, ամենածախսատարը որն է։ Օրինակ մի հատ բան ունեմ, ախպեր ունեմ, ծրագրավորող է բանում։ Մոսկվայում 10 տարվա ծրագրավորող է, ասում եմ, բա որ պարապ ես լինում կամ գործ չի։ Ասում եմ, ես պարապ չեմ լինում, եթե ես պարապ եմ լինում, ես նստում եմ unit test եմ գրում։ Այս ծրագրավորողները չեն սիրում տեստեր գրել։ Իրանք ասում են դա ժամանակատար է։ Այստեղ ամենաբարդը, հա, այստեղ այդ նախապես տեստ գրելն է ու այդ coverage-ը ապահովելն է, որ մեծ մասը տեստեր ունենան նախապես գրված էլի քո ֆունկցիոնալների։ Մնացած ցախ կարաս անես, բանի հարց է էլի, պրոստը ոնց որ դիսցիպլինայի հարց է։
Դժվար է դա որ ասատարը բան ասված ծրագրավորող ասում է ես ժամանակ չունեմ ես տեստ ու ինքը պետք է գրի այդ unit տեստերը այդ տեստերը նախապես ծրագրավորողը պետք է գրի դա կոդ է ոչ մեկ չի կարա իր փոխարեն գրի ու իրանք չեն ուզում գրեն ամենադժվար կամ էլ ուզում են գրեն բայց ժամանակ է պետք էլի իսկ вообще դրա համար estimation անելը երբ որ ծրագրավորողին ասում ես estimate արա այս ինչ ֆունկցիոնալ ինչ կա ժամանակում դու կծրագրավորես իսկական արդեն normal as practice-ներ անող ինքը որ estimate ան ինքը դրա նախապես կոդ գրել տեստ գրելը մեջը մցրած է ասում քեզ ճիշտ է դա okay Այս extreme programming-ը վերջ, մեկ էլ նայենք բան, extreme programming-ի ռոլերը։ Ու մի քիչ կնայենք ինչով է ինքը նման Scrum-ին։ Extreme programming-ը տեսեք, XP-ի մեջ որպես այդպեսին է կա coach, իր անունը կարող լինի նաև business mentor։ Այդ Scrum-ում ով է։ Scrum master-ն է։ Ուղղակի նայեք, Scrum-ում պարտադիր է որ լինի Scrum master, XP-ում կարող չլինի։ Просто ինքը դա coach է կոչվում, ինքը mentor-ը, ինքը facilitator-ը, as a scrum master, external որ կապերն է նաև պահում բան, customer-ը business expert կամ հիշում եք ասեցի on-site customer որ կար։ Այդ PO-ն է, հիմնականում PO-ի գործն է, այսինքն ինքը կարող լինի նաև business analyst անունը լինի, BA, կարող է տենց position հաստատել որ նայես ու շատ երևի, BA position-ն էլ է, ինքը product manager-ոտ position, հա, այդ այն մարդն է, որ business analyst, այն որ գնում է stakeholder-ի հետ խոսում է feature-ները ինչ են, ինչ է ուզում, ինչ ձև է ուզում, իրար հետ անալիզ են անում, սենց անեն, հետո գալիս այդ թիմին պատմում է, թիմին ասում է, գրում է, այդ business analyst-ն է, կամ կարող լինի domain expert, կարող լինի product manager, ուզում ասեմ, ուղղակի զուտգաղափարային այդ այն մարդն է, որը կանգնած է, այսպես ասած, թիմի ու stakeholder-ների մեջտեղում, ուղղակի անունը PO չի, էլի Ծրագրավորողներն են, այդ դե պարզա, ideal-ը տեսեք ասում է 4-ից 10 մի թմի մեջ։ Ու մեկ էլ ինքը, տեսեք ինքը առանձնացնում է, եթե դուք հիշում եք բանի մեջ, Scrum-ի մեջ, մենք ասում ենք team ու վերջ, ասում ենք development team, որի մեջ մտնում է ծրագրավորողները, QA-ները, այստեղ առանձին ինքը տեստերներին որպես ռոլ է տալի, ու ասում է, որ 6 ծրագրավորողին հասնում է մի QA։ Հələ ես կասեի ավելի քիչ։ Երևի մի 4-ին մի հատ որ հասնի շատ լավ կլիներ, էլի։ Նայած ինչ արագության են, էլի ծրագրավորողները։ Եթե դանդաղ են, օքեյ է։ 6-ը ծրագրավորող։ Ես ակամայից 6-ը բան արեցի, ասեցի կես QA-ը որ Չէ, ավելի քիչ նկատի ունեմ 6 developer-ին չէ, օրինակ 4 developer-ին մի QA, էլի։ Այդտենց, այս էլ արդեն կախված է իրանց ինչքանով են մչուր։ Եթե ծրագրավորողները դանդաղ են, իրանք junior են, QA-ն արագաշարժ է, կարող է 15 հատ ծրագրավորողին մի QA հերիք լինի, որտեղ նրանք դանդաղաշարժ են եւ հակառակը, էլի։ Այս էլ ուրեմն XP programming-ի բաներ, հարցեր ունեք։ Հա, ասենք օրինակ այդ պրոգրամը էլի տեսակա, չէ՞։ Ասենք բայց չասեցի ինչ-որ ժամկետներ, բան ինչ։ XP programming։ Չէ, մենակ ինքը տեսակը ստեղ ասեց բան, այդ այն small release-ները։ Հա։ Հա, այսինքն ժամկետ չկա, պրոստը Չէ, small releases. Sprint must be as short as possible to enable timely feedback and release value. Պրոստը ստե ինքը տենց հստակ բան չի, էլի տենց Scrum-ի նման չի, էլի ինքը էլի ասում է։ Ու ամենալավ combination-ը Scrum է անում, այսինքն management այդ meeting-ները, այդ իտերացիաները անում է Scrum, բայց կոդի որակի այդ որ ինչ որ ես ասեցի, այդ practice-ները, կոդի որակը պահելու համար, այդ вообще մա թույն բան է լինում։ Ամենալավ combination-ն է, որ անես Scrum, բայց կոդի որակը պահելու համար անես XP programming։ Ու այդ բոլոր practice-ները պահանջեց որ անեն, այ որ դուք ընդունվեք աշխատանքի քո team lead-ի հետ խոսած, բայց այս բան անում եք, բան չեք անում, բայկի կանեք, ասի, այս լավ է, էլի, այսքան բան գիտի, մալա շատ ժամանակ իրանք էլ են ուզում անեն, ու շատ ժամանակ դու իրանց օգնում ես որ դա անեն, էլի, team lead-ից էլ է շատ բան կախված, էլի, մանավանդ կոդի որակի հետ կապված practice-ները։ Բայց երբ չհասկացամ, եթե դու սպրինտերով բաժանում ես ամեն ինչի քո այթմները, հիմա կոդի որակի մասին։ Հիմա հասարակ բան ասեց կոդի ստանդարտը պահի, կոդի ownership-ը պահի, բոլորինն է։ Չես կարա Scrum անես ու անես այդ։ Չես կարա սպրինտերով անես, կարաս, չէ։ Ասма refactoring արա, ասма continuous integration արա,
Այսինքն հենց կոդը գրում ես մրջարա ընդհանուր ռեպոզիտորիա։ Քեզ Scrum ինչով է խանգարում։ Հանգիստ կարաս NL անես, NL անես։ Սպրինտի մեջ որ այդ կոդը գրում ես, ասում եմ այդ պահի ես practice-ները։ Ինքը շատ լավ բան է։ Շատ ու Հայաստանում արդեն լիք առաջատար IT կամպանիաներ արդեն սկսել են էլի executive programming-ի բաներ անել։ Ստիվ ես մտածում եմ, որ եթե ես գրում եմ, դուք ստուգում եք, Ժամանակատար է։ դուք որ ստուգում եք, դուք ոչ չեք գրում այդ ժամանակ։ Այսինքն մենք այդտեղ որակի առումով շահում ենք, բայց տեմպի առումով չենք։ Լավ, ուրիշ բան է։ Չէ, մի րոպե, մի վայրկյան։ Շատ կար ժամկետ Ես սենց գրեմ էր ստուգեմ է։ Հա, իրանք իմ գրած տալու եմ դու ես ստուգում, քո գրածը ես եմ ստուգում։ Այս դեպքում հա։ Մեկ էլ մի հատ էլ ուրիշ բան ասել, նայեք, շատ ժամանակ բողոքում են թե այս XP programming ինքը ծախսատար բան է։ Ու հա, ծախսատար է, որովհետեւ դու ավելի շատ ժամանակ ես ծախսում, էլի կոդ գրել վրա, բայց այստեղ մի հատ ուրիշ բան պատկերացրեք։ Պատկերացրեք 5 հատ QA գործը կարող անի մի QA, որտեղ բագերը քիչ է լինելու։ Ավելի հեշտ է լինելու, defect free է լինելու։ Դու կարող ասենք ավելի շատ ծրագրավորողներ պահես, բայց QA-ներ բանը Adobe-ին գիտեք, Adobe Acrobat-ը։ Ինքը մեծ հայտնի կամպանիա չէ, այս PDF բան որ օգտագործում։ Ինքը հիմա հասել է նրան, որ QA չի պահում։ Вообще, պատկերացրեք, այնքան bug free բաներ development, այնքան մաքուր կոդ են գրում, իրենք QA չեն պահում։ Automation են միացնում, նախապես տեստերը գրված է, automation-ով ստուգվում է, իրենք հասնում են նրան, որ չունենան QA։ Ամբողջ աշխարհը հիմա դրան է գնում։ Հա, այդքան կարաս ավտոմատ ասես, որ համակարգը ինքը ավտոմատ ստուգի, դու մանուալ մարդ չես պահում, որ գնի բագերը ման գա հիմա։